Որպես պատիժ, նրան արգելում էին դպրոցում սնվել։ Նա մեկուսացված մնում էր դասարանի մի անկյունում, մինչ դասընկերները ուտում ու ծիծաղում էին։ Այս ամենը կոչվում էր դաստիարակություն, մինչ որ նրա հայրն իմանում է կեղծիքի ամրոցը սկսում է փլուզվել։ Եթե այս պատմությունը ձեզ հետաքրքրեց, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, ասեք, թե որ քաղաքից եք մեզ դիտում։ Շարունակենք։ Կենտրոնի շքեղ առանձնատունն արթնանում էր արից շուտ։ Առավոտյան ժամը 5:30-ին Արթուր Մանուկյանն արդեն կոստյումով էր, իջնում էր իտալական մարմարե սանդուղքով, միաժամանակ ստուգելով հեռախոսի էլեկտրոնային նամակները։ Տան լռությունն էր, որը խախտում էին միայն նրա քայլերի զուսպ ձայնն ու ավտոտնակում միացվող մեքենայի շարժիչի հեռավոր գվվոցը։ Սարգիսը, վարորդը, որ 15 տարի աշխատում էր ընտանիքի համար, արդեն իր տեղում էր, ճշտապահ, ինչպես միշտ։ Արթուրը 42 տարեկան էր, ղեկավարում էր տեխնոլոգիական մի կայսրություն, որտեղ աշխատում էր ավելի քան 3000 մարդ։ Նրա առօրյան մաթեմատիկական էր, հանդիպումներ առավոտյան 7-ից մինչ 10, գործնական ճաշկերույթներ, տեսազանգեր միջազգային ներդրողների հետ, ընթրիքներ հաճախորդների հետ։ Ամեն ինչ հաշվարկված էր միլիմետրի ճշգրտությամբ, ամեն ինչ կատարվում էր անթերի։ Իմպրովիզացիայի տեղ չկար մի մարդու կյանքում, ով ծնողների տանն։ Գուղում ստեղծած ստարտափը դարձրել էր կորպորատիվ հավելվածների հայկական շուկայի ամենաարժեքավոր ընկերություններից մեկը։ Տիկին Մարինեն, տնտեսուհին, որ խնամում էր առանձնատունը դեռ Արթուրի դստեր ծնվելուց առաջ, արդեն խոհանոցում էր, նախաճաշ պատրաստելով։ Նա 63 տարեկան էր, ճերմակած մազերը միշտ հավաքված էին անթերի սանրվածքով, իսկ ձեռքերը կոշտացել էին տասնամյակների աշխատանքից։ Նա գիտեր այդ տան յուրաքանչյուր անկյունը, պատին կախված յուրաքանչյուր նկարը, դարակներում պահված յուրաքանչյուր լուսանկարը։ Նա ականատես էր եղել Արթուրի Հելենի ամուսնությանը, հետել էր հղիությանը, իր ձեռքերում էր պահել փոքրիկ Անին նրա ծնվելուց անմիջապես հետո։ Եվ նա այնտեղ էր 3 տարի առաջ, երբ Հելենը հեռացավ անսպասելիորեն բարդացած թոքաբորբից հետո, թողնելով մի դատարկություն, որը ոչ մի դիզայներական կահույք չէր կարող լրացնել։ Անին 8 տարեկան էր, քնում էր երկրորդ հարկի իր սենյակում, որը ձավորված էր բաց վարդագույն երանգներով, լի էր հեքիաթների գրքերով, որոնք նա հազվադեպ էր միայնակ կարդում։ Աղջիկն ուներ մոր կանաչա չքերն ու հոր մուգ շագանակագույն մազերը, որոնք տիկին Մարինեն ամեն առավոտ համբերատարությամբ 2 հյուս էր անում։ Նա գեղեցիկ, դաստիարակված, իր տարիքի համար չափազանց լուռ երեխա էր։ Դպրոցում ուսուցիչներն ասում էին, որ նա ամաչկոտ է, բայց տաղանդավոր նկարչուհի։ Տանը նա ժամերով անցկացնում էր իր սենյակում, էսքիզներ անելով բնապատկերներ, կենդանիներ, ամենից շատ մոր դեմքը, որը գնալով խամրում էր հիշողության մեջ։ Մարտ ամսվա այդ երեքշաբթի առավոտյան Արթուրը իջավ սանդուղքով, գործնական պայուսակը թիտակ, անցավ խոհանոցի կողքով, առանց նայելու պատրաստված սուրճին, մրգամանից մի խնձոր վերցրեց, դուրս եկավ կողային դռնից, որն ուղիղ դեպի ավտոտնակ էր տանում։ Տիկին Մարինեն հոգոց հանեց, ձեռքերը սրբեց գոգնոցով, դանդաղ բարձրացավ, Անիին արթնացնելու։ Նա գտավ աղջկան արդեն մահճակալին նստած, պատուհանից նայելիս դեպի երկինքը, որը սկսում էր լուսանալ։ «Բարի լույս, իմ ծաղիկ», ասաց տնտեսուհին այն մեղմ ձայնով, որը պահում էր միայն երեխայի համար։ «Բարի լույս, տիկին Մարինե», պատասխանեց Անին, իջնելով մահճակալից հագնելով։ «Միայղջյուրի տեսքով հողաթափերը։ Հայրիկդ արդեն գնացել է աշխատանքի, բայց քեզ համար համբույր է թողել», 100-րդ անգամ ստեց տիկին Մարինեն, քանի որ գիտեր, որ այդ փոքրիկ բարի ստերը միակ քնքշանքն էին, որ աղջիկն ստանում էր օրվան դիմակայելուց առաջ։ Անին ոչինչ չասաց։ Պարզապես գլխով արեց գնաց լոգարան, դեմքը լվանալու։ Արդեն սովորել էր, որ հայրիկի մասին հարցնելն անօգուտ է։ Նա միշտ զբաղված էր, միշտ ինչ-որ կարևոր հանդիպման, միշտ խոստանում էր, որ հանգստյան օրերին ամեն ինչ այլ կերպ կլինի։ Բայց հանգստյան օրերը գալիս էին, Արթուրը կամ գրասենյակում էր, կամ գործուղման մեջ, ինչ-որ պայմանագիր կնքելու, կամ ֆիզիկապես ներկա էր, բայց մտքով բացակա, աչքերը սեռած նոթբուքի էկրանին։ Ուսմունքը վարժարանը գտնվում էր Արաբկիրում, ժամանակակից շենք, օթորակվող դասասենյակներով, վերջին սերնդի մարզադաշտերով, ուսման վարձով, որն ավելի բարձր էր, քան շատ հայկական ընտանիքների աշխատավարձը։ Անին այնտեղ սովորում էր 4 տարեկանից։ Գիտեր յուրաքանչյուր միջանցք, բակի յուրաքանչյուր անկյուն, ծառերի տակի յուրաքանչյուր նս։ Տարան, որտեղ սիրում էր միայնակ նստել դասամիջոցին։ Ուներ մի քանի համադասարանցիներ, որոնց հետ զրուցում էր, բայց ոչ խորը ընկերական հարաբերություններ։ Կարծես մի անտեսանելի պատ լիներ իր մյուս երեխաների միջ, մի անհարմարություն, որը նա ինքն էլ չէր կարող բացատրել։
Ապրիլին էր, Զատկի տոներից անմիջապես հետո, երբ նոր ուսուցչուհին եկավ։ Ուսուցչուհի Քրիստինե Վարդանյանը 36 տարեկան էր, ավարտել էր ԵՓ-ի մանկավարժության ֆակուլտետը, հոգեբան մանկավարժի մասնագիտացմամբ, ուներ անթերի ինքնակենսագրական հիանալի երաշխավորագրեր։ Նա ուներ ներկված շիկահեր մազեր, որոնք միշտ շատ խնամված էին, հագնում էր էլեգանտ, բայց զուսպ հագուստ ճշգրիտ գիտեր, թե ինչ ասել յուրաքանչյուր իրավիճակում։ Վարժարանի տնօրենը նրան ներկայացրեց որպես բացառիկ մասնագետ, որը եկել էր ստանձնելու 3-րդ դասարանի ղեկավարությունը, քանի որ նախորդ ուսուցչուհին ստիպված էր եղել հեռանալ առողջական խնդիրների պատճառով։ Քրիստինեն շատ էր ժպտում։ Դարպասի մոտ ողջունում էր ծնողներին, ջերմ հաղորդագրություններ էր ուղարկում WhatsApp-ի խմբերում, դասարան։ Ական աշխատանքների լուսանկարներ էր տեղադրում, ինտեգրման միջոցառումներ էր կազմակերպում։ Մի քանի շաբաթվա ընթացքում նա արդեն բոլորի կողմից սիրված էր։ Ծնողները գովում էին նրա նվիրվածությունը, մանկավարժական խորհուրդն ընդգծում էր նրա նորարարական մեթոդները, իսկ երեխաները կարծես հավանում էին արվեստի դասերը, որոնք նա վարում էր այդքան ոգորությամբ։ Անին առաջին իսկ օրվանից գրավեց նրա ուշադրությունը։ Քրիստինեն նկատեց, որ աղջիկը տարբերվում է մյուսներից, ավելի լուռ, ավելի դիտողունակ, նկարչության բնատուր տաղանդով, որը արժանի էր զարգացման։ Սկսեց գովել նրան դասարանում, նրա աշխատանքները կախել պատի թերթում, օրագրում գրություններ ուղարկել, շնորհավորելով նվիրվածության համար։ Արթուրը, որ հազվադեպ էր նայում օրագիրը, սկսեց ուղիղ նամակներ ստանալ ուսուցչուհուց։ Պարոն Մանուկյան, կցանկանայի զրուցել Անիի գեղարվեստական զարգացման մասին։ Նա արտասովոր ներուժ ունի, կարծում եմ, որ կարող ենք միասին աշխատել, նրան էլ ավելի խթանելու համար։ Ձեր տրամադրության տակ եմ հանդիպման համար, երբ ձեզ հարմար լինի։ Արթուրը մեխանի կորեն պատասխանեց, շնորհակալություն հայտնելով ասելով, որ շուտով ժամ կպայմանավորվի։ Բայց պահանջվեց 3 նամակ դպրոցի քարտուղարությունից մտզանգ, որպեսզի նա վերջապես հինգշաբթի օրը, 2 հանդիպումների միջ, 15 րոպեով ներկայանա, դստեր ուսուցչուհու հետ զրուցելու։ Քրիստինեն նրան ընդունեց հանդիպումների սենյակում ջերմ ժպիտով, արդեն պատրաստված սուրճով Անիի նկարներով լի թղթապանակով, որոնք դասավորված էին ժամանակագրական կարգով։ Արթուրը տպավորված էր։ Ոչ ոք երբեք այդքան հոգատարություն չէր ցուցաբերել իր դստեր նկատմամբ։ Ուսուցչուհին խոսեց գիտակորեն, մատնանշեց աղջկա առաջընթացը, առաջարկեց արտադասարանական զբաղմունքներ, նշեց, որ նրա մեջ նկատում է որոշակի տխրություն, որը կարելի է հաղթահարել արվեստի միջոցով։ Նա կարոտում է մորը, այնպես չէ, ասաց Քրիստինեն ըմբռնման տոնով, որն անկեղծ էր թվում։ Արթուրը կոկորդում խեղդոց զգաց։ Այո, ասաց միայն, հայացքը փախցնելով։ Կորուստ ապրած երեխաները մեծ հուզական աջակցության կարիք ունեն։ Գիտեմ, որ դուք զբաղված մարդ եք, բայց Անին պետք է զգա, որ մենակ չէ։ Ես կարող եմ օգնել։ Նմանատիպ դեպքերի հետ փորձ ունեմ։ Զրույցը տեց կես ժամ։ Արթուրը դուրս եկավ այնտեղից, զգալով մեղքի թեթության խառնուրդ։ Մեղքի, քանի որ գիտեր, որ իսկապես բացակա է։ Թեթության, քանի որ գտել էր մեկին, ով կարծես հասկանում էր իր դստերը պատրաստ էր օգնել։ Սկսեց ավելի շատ ուշադրություն դարձնել Քրիստինեի նամակներին, որոնք միշտ նորություններ էին բերում Անիի մասին, միշտ ջերմ պրոֆեսիոնալ տոնով։ Տիկին Մարինեն առաջինը նկատեց, որ ինչ-որ բան այն չէ։ Նա երեխաներին ճանաչում էր։ 3 երեխա էր մեծացրել օգնել 5 թոռների խնամքին։ Կարողանում էր տարբերել, թե երբ է երեխան իսկապես երջանիկ, երբ է պարզապես հնազանդվում։ Իսկ Անին, չնայած տուն էր բերում գովասանքի արժանացած նկարներ օրագրում դրական գրառումներ, կարծես ավելի ու ավելի ինքնամփոփ էր դառնում։ Պարոն Մանուկյան, պետք է ձեզ հետ խոսեմ, ասաց նա մի շաբաթ առավոտ, երբ կարողացավ նրան գտնել խոհանոցում սուրճ խմելիս, աշխատանքի մեկ այլ օրվանից առաջ։ Տիկին Մարինե, շտապում եմ։ Կարող եք արագ ասել։ Աղջկա մասին է։ Նա լավ չէ։ Ինչպես թե լավ չէ։ Նրա գնահատականները հիանալի են։ Ուսուցչուհին միայն գովասանքներ է ուղարկում։ Գնահատականների մասին չէ, պարոն Մանուկյան։ Նրա վիճակի մասին է։ Նա չափազանց տխուր է։ Այլս առաջվա պես չի ծիծաղում։ Ժամերով նայում է տիկին Հելենի լուսանկարին։ Գրեթե ամեն գիշեր մղձավանջներ է տեսնում։ Արթուրը անհամբեր ձեռքը տարավ դեմքին։ Տիկին Մարինե, նա մորն է կորցրել։ Նորմալ է, որ դեռ սկի մեջ է։ Հոգեբան մանկավարժը, որին դպրոցն էր խորհուրդ տվել, ասաց, որ դա փուլ է։
Բայց, պարոն Մանուկյան, չեք նկատում, որ աղջիկը ձեր կարիքն ունի։ Փողն ու լավ դպրոցը կարևոր են, բայց նրան պետք է գրկախառնություն, զրույց, զգալ, որ հայրը ներկա է։ Ես անում եմ ամեն ինչ, ինչ կարող եմ, տիկին Մարինե։ Ամեն օր աշխատում եմ, որ նա ամեն ինչ ունենա։ Չեք կարծում, որ գիտեմ, որ իդեալական հայր չեմ։ Բայց ես փորձում եմ։ Տնտեսուհին հայացքը խոնարհեց։ Գիտեր, որ այդ զրույցում սահմաններ կան։ Նա աշխատող էր, իրավունք չուներ պնդել ավելին, քան արդեն ասել էր։ Պարզապես գլխով արեց վերադարձավ իր գործերին, բայց անհանգստությունը մնացա։ Ինտեղ, օրեցօր աճելով։ Քրիստինեն սկսեց ավելի հաճախ հայտնվել Արթուրի կյանքում։ Սկզբում դա պատահական հանդիպում էր թաղամասի սուպերմարկետում, որտեղ նրանք մի քանի խոսք փոխանակեցին Անիի մասին։ Հետո հրավեր մի արագ սուրճի քննարկելու արվեստի նախագիծը, որը դասարանը պետք է մշակեր, որը ծնողների աջակցության կարիքն ուներ։ Արթուրն ընդունեց, ավելի շատ քաղաքավարությունից դրդված, քան հետաքրքրությունից, բայց ի վերջո զրույցը հաճելի համարեց։ Քրիստինեն խելացի էր, կիրթ, կարողանում էր խոսել արվեստի, գրականության, նույնիսկ տեխնոլոգիաների մասին։ Նա հետաքրքիր կին էր, տարբերվում էր այն ռոբոտանման գործադիր տնօրեններից, որոնց հետ նա գործ ուներ աշխատանքում։ Ես շատ եմ հիանում նրանով, ինչ դուք ստեղծել եք, ասաց նա այդ հանդիպումներից մեկի ժամանակ։ Պետք է դժվար լինի համատեղել այդքան պահանջկոտ կարիերան դստեր միայնակ դաստիարակության հետ։ Դժվար է, խոստովանեց Արթուրը։ Երբեմն զգում եմ, որ բոլոր ճակատներում ձախողվում եմ։ Դուք չեք ձախողվում։ Անում եք այն, ինչ կարող եք։ Եվ Անին դա զգում է։ Նա հոր մասին շատ հպարտությամբ է խոսում։ Արթուրը ժպտաց, հուզված այդ խոսքերից։ Վաղուց էր, ինչ-որ մեկը նրան այդպես չէր գնահատել։ Աշխատանքում միշտ խոսքը արդյունքների, թվերի, նպատակների մասին էր։ Այստեղ Քրիստինեի հետ նա զգում էր, որ ինչ-որ մեկը իրեն տեսնում է որպես մարդ, ոչ թե պարզապես հաջողակ գործարար։ Ամիսներն անցան։ Հունիսը եկավ դպրոցի գարնանային համերգներով։ Քրիստինեն հիանալի ներկայացում կազմակերպեց, որտեղ բոլոր երեխաները զգեստավորված էին, իսկ Անին կենտրոնում էր, պահելով մի պաստառ, որն ինքն էր նկարել։ Արթուրին հաջողվեց աշխատանքից շուտ դուրս գալ, դիտելու։ Նա հուզվեց, տեսնելով դստերը բեմում, թե նկատեց, որ նա ավելի լարված էր, քան մյուս երեխաները։ Վերջում Քրիստինեն մոտեցավ նրան ողջունելու, փայլելով ուրախությունից։ Անին հրաշալի հանդես եկավ։ Դուք պետք է հպարտ լինեք։ Հպարտ եմ, ասաց նա, դա ճշմարտություն էր։ Այդ ժամանակ էր, որ Քրիստինեի հրավերներն ավելի հաճախակի դարձան։ Ճաշ, քննարկելու Անիի, նկարչական մրցույթին մասնակցելու հնարավորությունը։ Ընթրիք, քանի որ նա աղջկա համար տեղ էր գտել ջրաներկի։ Արվեստանոցում։ Արթուրը, որ նախկինում մերժում էր գրեթե բոլոր սոցիալական պարտավորությունները, սկսեց ընդունել։ Նրան դուր էր գալիս Քրիստինեի ընկերակցությունը։ Նա թեթ էր, հետաքրքիր, կարծես իսկապես հոգ էր տանում Անիի մասին։ Եվ նա հոգնել էր մենակ լինելուց։ Տիկին Մարինեն աճող անհանգստությամբ հետում էր ամեն ինչին։ Ոչ թե դեմ էր, որ Տերը նորից կյանք կառուցի։ Նա երիտասարդ էր, իրավունք ուներ նորից երջանիկ լինելու։ Բայց Քրիստինեի մեջ ինչ-որ բան նրան անհանգստացնում էր։ Գուցե այն, թե ինչպես էր նա նայում տանը, երբ գալիս էր Արթուրին տանելու, գնահատելով յուրաքանչյուր մանրուք։ Կամ այն, թե ինչպես էր նրա ժպիտը նրբորեն փոխվում, երբ Անին մոտենում էր, դառնալով մի փոքր ավելի մեխանիկական, պակաս անկեղծ։ Կամ այն փաստը, որ երբ Քրիստինեն մոտակայքում էր, աղջիկն էլ ավելի լուռ էր դառնում, կարծես անընդհատ գնահատման ենթարկվեր։ Տնտեսուհին փորձեց մեկ անգամ նրբորեն անդրադառնալ թեմային։ Պարոն Մանուկյան, դուք երջանիկ եք ուսուցչուհի Քրիստինեի հետ։ Արթուրը ժպտաց։ Այո, տիկին Մարինե։ Նա անհավանական կին է։ Խելացի, նվիր։ Վաց Անիին։ Վաղուց էր, ինչ ինձ այդպես չէի զգացել։ Տարեց կինը, ստիպված ժպտաց։ Ուրախ եմ ձեզ համար։ Պարզապես ուզում էի իմանալ, թե արդյոք Անին էլ է երջանիկ այս մտերմությունից։ Արթուրը ճակատը գիտեց։ Իհարկե երջանիկ է։ Քրիստինեն նրա ուսուցչուհին է։ Նրանք հիանալի հարաբերություններ ունեն։
Տիկին Մարինեն ուզում էր ասել, որ ոչ, որ Անին երջանիկ չէր թվում, որ աղջիկը կծկվում էր ամեն անգամ, երբ Քրիստինեն հայտնվում էր, որ ինչ-որ տարօրինակ բան կար այդ ենթադրաբար հոգատար աչքերում։ Բայց խոսքերը մնացին կոկորդում։ Ո՞վ էր նա, որ կասկածի տակ դներ տիրոջ ընտրությունը։ Սեպտեմբերին Արթուրն ու Քրիստինեն պաշտոնապես հայտարարեցին իրենց հարաբերությունների մասին։ Լուրը դպրոցում տարածվեց անտառային հրդեհի պես։ Որոշ ծնողներ դա ռոմանտիկ համարեցին, մյուսները ցածրաձայն մեկնաբանեցին, որ իրավիճակը մի փոքր տարօրինակ է, բայց ոչ ոք բացահայտ ոչինչ չասաց։ Քրիստինեն չափազանց սիրված էր, Արթուրը չափազանց կարևոր, ի վերջո, ով էին նրանք, որ դատեին։ Անին վերջինն իմացավ։ Արթուրը նստեց նրա հետ մի կիրակի օր, ինչը շատ հազվադեպ էր պատահում, բացատրեց, որ հանդիպում է ուսուցչուհի Քրիստինեի հետ, կարծում է, որ դա լավ կլինի բոլորի համար։ Աղջիկը պարզապես գլխով լեց, ոչինչ չհարցնելով։ Հայրը լռությունը մեկնաբանեց որպես համաձայնություն։ Տիկին Մարինեն, դիտելով խոհանոցի դռնից, տեսավ այն, ինչ Արթուրը չէր կարողանում տեսնել, աղջկա աչքերը դատարկ էին, հաշտված, կարծես նա արդեն գիտեր, որ իր ասած ոչ մի բան նշանակություն չի ունենա։ Հարաբերություններն արագ զարգացան։ Հոկտեմբերին Քրիստինեն արդեն հանգստյան օրերն անցկացնում էր առանձնատանը։ Նոյեմբերին սկսեց հագուստ թողնել զգեստապահարանում։ Դեկտեմբերին Սուրբ Ծննդյան նախօրեին Արթուրը նրան ամուսնության առաջարկություն արեց կենտրոնի մի ռեստորանում, զուսպ լուսանկարչի Ադամանդե մատանու ուղեկցությամբ, որն ավելի թանկ արժեր, քան ներկրված մեքենան։ Քրիստինեն հուզված է այո ասաց, շուտով լուրը սոցիալական ցանցերում էր, հարյուրավոր մեկնաբանություններ հավանումներ հավաքելով։ Անին տեսավ զույգի լուսանկարը տիկին Մարինեի հեռախոսում։ Տնտեսուհին փորձեց գնահատել աղջկա արձագանքը, բայց նա պարզապես նայեց, ուսերը թոթվեց, վերադարձավ իր սենյակ։ Այդ գիշեր տիկին Մարինեն գտավ Անին պահարանի խորքում կոշիկի տուփ թաքցնելիս։ Ներսում մոր բոլ, որ լուսանկարներն էին, որոնք նախկինում սփռված էին տանը, իսկ այժմ պահվում էին որպես արգելված գանձեր։ Աղջիկը ոչինչ չասաց։ Պարզապես փակեց տուփը, հրեց այն պահարանի ամենամութ անկյունը, պառկեց մահճակալին, մեջքով դեպի դուռը։ Եվ այսպես մինչ Արթուրը պլանավորում էր մի ապագա, որը նրա կարծիքով ավելի լավն էր բոլորի համար, Անին լուռ պատրաստվում էր գալիքին, զգալով, որ իր շուրջ աշխարհը փոխվում է այնպես, որ ինքը չի կարող կառավարել, որ ոչ ոք, կարծես, պատրաստ չէ լսել իր վախերը։ Հարսանիքը տեղի ունեցավ փետրվարին, մի արոտ շաբաթ օր, կենտրոնի Սուրբ Սարգիս եկեղեցում, ընդամենը 50 հյուրի մասնակցությամբ մտերմիկ արարողությամբ։ Քրիստինեն հագել էր պարզ, բայց էլեգանտ սպիտակ զգեստ, ձեռքերում սպիտակ շուշանների ծաղկեփունջ, դեմքին կատարյալ ժպիտ։ Արթուրն անթերի էր մուգ կապույտ իտալական կոստյումով, մատին փայլում էր ամուսնական մատանին, աչքերը խոնավացել էին հուզմունքից, երբ այո ասաց քահանայի առաջ։ Անին կանգնած էր նրանց կողքին, բաց վարդագույն զգեստով, որը հիանալի համապատասխանում էր ձավորման երանգներին, մազերին։ Ծաղիկներից փոքրիկ պսակ, ձեռքին վարդի թերթիկներով զամբյուղ, որը պետք է շաղ տար արարողության ընթացքում, բայց որը մնաց անձեռնխելի նրա դողացող ձեռքերում։ Հարսանեկան լուսանկարները հայտնվեցին շքեղ միջոցառումների մասնագիտացված երկու բլոգներում, հյուրերի սոցիալական ցանցերում։ Արթուր Մանուկյանը, տեխնոլոգիական միլիարդատերը, վերջապես գտավ երջանկությունը գեղեցիկ մանկավարժ Քրիստինե Վարդանյանի կողքին։ Ռոմանտիկ վերնագիրը սահում էր Երանի բջջային հեռախոսների էկրաններով, մինչդեռ Անին նույն գիշեր լուռ լալիս էր բարձի մեջ, կրծքին սեղմելով մոր միակ դիմանկարը, որը կարողացել էր թաքցնել այն մեծ վերադասավորումից, որը Քրիստինեն իրականացրել էր հարսանիքից մտ շաբաթ առաջ։ Տիկին Մարինեն մատուցեց փոքրիկ խնջույքի ընթրիքը առանձնատանը, հոգ տարավ մանրամասների մասին սովորականի պես արդյունավետ, բայց սիրտը ծանր էր։ Հեռվից հետում էր Անին, նկատում, թե ինչպես է աղջիկը կծկվում ամեն անգամ, երբ Քրիստինեն մոտենում է, ինչպես է ստիպված ժպտում մի ժպիտով, որը չէր հասնում աչքերին, ինչպես էին ձեռքերը թեթակի դողում, երբ խորտ մայրը ուղում էր նրա զգեստը լուսանկարների համար։ Տնտեսուհինս մեկ անգամ փորձեց, հարսանիքի նախօրեին, զգուշացնել Արթուրին։ Նրան ընդհատեցին նախքան նախադասությունն ավարտելը։ Տիկին Մարինե, գիտեմ, որ անհանգստանում եք Անիի համար։ Բայց պետք է հասկանաք, որ Քրիստինեն մասնագետ է, մանկավարժ։ Նա գիտի, թե ինչպես վարվել երեխաների հետ ավելի լավ, քան մեզանից որևէ մեկը։ Աղջկան պարզապես ժամանակ է պետք հարմարվելու համար։ Նորմալ է, որ հարմարվողականության շրջան լինի։ Խոսքերը մնացին տնտեսուհու կոկորդում։
Նա պարզապես գլխով արեց վերադարձավ խոհանոց, որտեղ զուսպ լաց եղավ, պատրաստելով գազարով կեքսը, որն Անին այնքան սիրում էր, իմանալով, որ շուտով այդ բաղադրատոմսը կփոխարինվի ինչ-որ ավելի բարդ պակաս ջերմ տարբերակով։ Մեղրամիսը դիլիջանում էր, ընդամենը 5 օր, քանի որ Արթուրը չէր կարող երկար բացակայել աշխատանքից։ Անին մնաց տանը տիկին Մարինեի հետ, որը հատուկ պատրաստեց աղջկա բոլոր սիրելի ուտեստները, տարավ նրան այգի, միասին ֆիլմեր դիտեցին, փորձելով ինչ-որ կերպ փոխհատուցել այն, ինչ սպասվում էր։ Երբ զույգը վերադարձավ, ամեն ինչ փոխվեց։ Քրիստինեն առանձնատուն մտավ ոչ թե որպես հյուր, այլ որպես տիրուհի։ Առաջին շաբաթվա ընթացքում նա դիզայներ վարձեց, հիմնական հյուրասենյակը վերանորոգելու համար։ Բեժ վարագույրները, որոնք Հելենն էր ընտրել, փոխարինվեցին մոխրագույն մոդելներով։ Հայկական բնապատկերներով նկարները տեղը զիջեցին մինիմալիստական աբստրակցիաներին։ Հարմարավետ բազմոցը, որտեղ Անին սովորաբար փաթաթվում էր կարդալու համար, փոխարինվեց իտալական դիզայնի կոմպլեկտով, գեղեցիկ, բայց քարի պես կոշտ։ Փոփոխությունները ներկայացվում էին որպես բարելավումներ, արդիականացում, լավ ճաշակ։ Արթուրը հավանություն էր տալիս ամեն ինչին, գոհ լինելով, որ ունի կին, որն այդքան լավ է հոգ տանում տան մասին։ Տիկին Մարինեն նկատեց, որ ոչ միայն կահույքն էր փոխվում։ Դա Հելենի հիշողությունն էր, որ ջնջվում էր, կտոր առ կտոր, սենյակ առ սենյակ։ Կերամիկական ծաղկամանը, որը Հելենը գնել էր Արցախ կատարած ուղղորության ժամանակ, անհետացավ։ Ծաղկային նախշերով ճաշի սպասքը նվիրաբերվեց։ Ընտանեկան հուշանվերներ պահող ճենապակյա պահարանը վաճառվեց։ Երբ տնտեսուհին համարձակվեց հարցնել որոշ իրերի մասին, Քրիստինեն պատասխանեց քաղաքավարի, բայց հաստատակամ ժպիտով։ Մենք այս ընտանիքի համար նոր փուլ ենք կառուցում, տիկին Մարինե։ Չենք կարող ապրել անցյալով։ Անին լուր հետում էր ամեն ինչին։ Տեսնում էր, թե ինչպես են մոր հետ իր վերջին կապերը հեռացվում, փաթեթավորվում, նվիրաբերվում, մոռացվում։ Մի անգամ փորձեց հորը հարցնել այն նկարի մասին, որը մայրն էր նկարել, որը միշտ կախված էր ճաշասենյակի պատին։ Արթուրը ցրված պատասխանեց, որ Քրիստինեն կարծում է, թե այն չի համապատասխանում նոր ձևավորմանը, բայց կարող է մնալ նրա սենյակում, եթե ցանկանա։ Աղջիկը վազեց սենյակ, բայց նկարն այնտեղ չէր։ Երբեք չիմացավ, թե ուր էր գնացել։ Տան կանոնները նույնպես փոխվեցին։ Քրիստինեն խիստ ժամանակացույց մշակեց Անիի համար։ Արթնանալ 6:30-ին, նախաճաշել ճիշտ 7-ին, սովորել 7:30-ից մինչ 8-ը, դպրոց գնալ 8:15։ Դասերից հետո, արագ խորտիկ, տնային աշխատանք 4-ից 6-ը, ընթրիք 7-ին, լոգանք 8-ին, քնել 9-ին։ Շաբաթվա ընթացքում հեռուստացույց չկար։ Ուտելուց առաջ քաղցրավենիք չկար։ Սենյակում անկարգություն չկար։ Ամեն ինչ պետք է միշտ կազմակերպված, մաքուր, կատարյալ լիներ։ Արթուրի համար դա նվիրված կնոջ նշան էր, որը մտահոգված էր խորտ դստերը կառուցվածք տալով։ Անիի համար դա խնամքի տակ քողարկված բանտ էր։ Օրվա յուրաքանչյուր րոպեն վերահսկվում էր, յուրաքանչյուր շարժումը, հետվում, յուրաքանչյուր սխալը, մատնանշվում մի ժպիտով, որը քողարկում էր պահանջը։ Եթե աղջիկը 5 րոպե ավել մնար լոգարանում, Քրիստինեն թակում էր դուռը, հիշեցնելով, որ պահպանելու ժամանակացույց կա։ Եթե մի մատի տեղում չթողներ, սեղանին գրություն էր գտնում։ Կազմակերպվածությունը հարգանքի նշան է նրա հանդեպ, ով հոգ է տանում քո մասին։ Եթե ափսեի ամբողջ ուտելիքը չվերջացներ, լսում էր, որ վատնում է խոհարարի աշխատանքը անհարգալից վերաբերմունք ցուցաբերում սոված երեխաների նկատմամբ։ Տիկին Մարինեն փորձում էր մեղմել իրավիճակը, երբ Քրիստինեն մոտակայքում չէր։ Անի սենյակում թաքուն շոկոլադ էր թողնում, թույլ էր տալիս մի քանի րոպե մուլտֆիլմ դիտել, օգնում էր տնային աշխատանքներին, երբ աղջիկը հոգնածությունից կանգ էր առնում։ Բայց ամեն ինչ պետք է գաղտնի լիներ, քանի որ Քրիստինեն չէր հանդուրժում, որ իր կանոնները կասկածի տակ դրվեն կամ ճկուն դարձվեն։ Դպրոցում, որտեղ Քրիստինեն դեռ դասավանդում էր Անիի դասարանին, իրավիճակն ավելի վատացավ։ Նախկինում ուսուցչուհին հրապարակավ գովում էր աղջկան, ցույց էր տալիս նրա նկարները, նրան օրինակ էր բերում։ Այժմ նուրբ, բայց նկատելի փոփոխություն կար։ Քրիստինեն Անիից ավելին էր պահանջում, քան մյուս երեխաներից։ Եթե մի համադասարանցի միջակ աշխատանք էր հանձնում, շնորհավորանք էր ստանում։ Եթե Անին նմանատիպ բան էր հանձնում, լսում էր, որ կար։ Ո՞ղ էր ավելի լավ անել, որ բավականաչափ ջանք չի գործադրում, որ հիասթափեցնում է սպասելիքները։ Մյուս երեխաները սկսեցին նկատել։
Որոշ համադասարանցիներ շշնջում էին, որ Անին ուսուցչուհու սիրելին է, ինչը հեգնաբար ճշմարտության հակառակն էր։ Մյուսները խղճում էին, բայց չգիտեին ինչպես օգնել։ Ամբողջ դասարանը սովորել էր, որ երբ ուսուցչուհի Քրիստինեն վատ տրամադրություն ուներ, ավելի լավ էր լուռ մնալ ուշադրություն չգրավել։ Ապրիլին էր, հարսանիքից 2 ամիս անց, երբ առաջին ֆիզիկական նշանները սկսեցին հայտնվել։ Անին սկսեց բողոքել որովայնի ցավերից։ Սկզբում դրանք առանձին դրվագներ էին, որոնք արագորեն դիտվում էին որպես անցողիկ տհաճություն։ Բայց շուտով դրանք հաճախակի դարձան։ Ամեն առավոտ դպրոց գնալուց առաջ աղջիկը վազում էր լոգարան, գունատ, սառը քրտինքով։ Տիկին Մարինեն առաջարկեց, որ գուցե ավելի լավ է նրան բժշկի տանել։ Արթուրը համաձայնեց, բայց Քրիստինեն միջամտեց իր քաղցր պրոֆեսիոնալ ձայնով։ Սրանք փոփոխությունների միջով անցնող երեխաներին բնորոշ անհանգստության ախտանիշներ են։ Տասնյակ անգամներ եմ սա տեսել։ Անին պետք է ռեժիմ հաստատակամություն, ոչ թե գերխնամք։ Եթե սկսենք զիջել ամեն անգամ, երբ նա ինչ-որ բանից բողոքի, մենք մանիպուլյատոր երեխա կդաստիարակենք։ Արթուրը, որ ոչինչ չէր հասկանում մանկավարժությունից, կուրորեն վստահում էր կնոջը, ընդունեց բացատրությունը։ Անին շարունակեց դպրոց գնալ նույնիսկ երբ ցավեր էր զգում, նույնիսկ երբ հազիվ էր կարողանում կենտրոնանալ դասերի վրա, նույնիսկ երբ տուն էր վերադառնում հյուծված առանց ընթրելու ուղիղ գնում էր քնելու։ Գիշերները դարձան տանջանք։ Անին մի քանի անգամ արթնանում էր, կանչելով մորը, ջուր խնդրելով, լուր լալիս։ Քրիստինեն, որը քնում էր Արթուրի կողքի սենյակում, լսում էր ամեն ինչ, բայց չէր շարժվում։ Առավոտյան ամուսնուն ասում էր, որ աղջիկը սահմաններ է փորձում, որ պետք է սովորի միայնակ քնել, որ դա հասունացման մաս է։ Արթուրը, հյուծված այդքան հանդիպումներից, գործուղումներից, ի վերջո համաձայնում էր։ Ավելի հեշտ էր վստահել մեկի դատողությանը, ով կարծես գիտեր, թե ինչ է անում։ Տիկին Մարինեն, սակայն, չէր կարողանում աչք փակել իր տեսածի վրա։ Աղջիկը նիհարում էր։ Հագուստը լայն էր դառնում։ Դեմքը կորցնում էր գույնը։ Աչքերի տակ մուգ շրջանակներ կային։ Անին, որ նախկինում սիրում էր նկարել, հազիվ էր դիպչում գունավոր մատիտներին։ Ազատ ժամանակն անցկացնում էր պարզապես առաստաղին նայելով, կորած մտքերի մեջ, որոնք 8 տարեկան երեխան չպետք է ունենար։ Տնտեսուհին լուրջ զրույց նշանակեց Արթուրի հետ մի երեկո, երբ նա շուտ էր եկել, ինչը հազվադեպ էր պատահում։ Սպասեց, մինչ նա ընթրի, սպասեց, մինչ Քրիստինեն բարձրանա սենյակ, հետո կանգնեց գրասենյակի դռան մոտ, որտեղ նա աղյուսակներ էր ստուգում։ Պարոն Մանուկյան, պետք է, որ ինձ ուշադիր լսեք։ Անին լավ չէ։ Եվ դա պարզապես փուլ չէ։ Նա հյուծվում է։ Լավ չի ուտում, լավ չի քնում, այլս չի խաղում։ Այդ աղջիկը տառապում է, դուք չեք տեսնում։ Արթուրը հանեց ակնոցը, ձեռքը տարավ հոգնած դեմքին։ Տիկին Մարին է, գիտեմ, որ կապվել եք Անիի հետ։ Բայց Քրիստինեն կրթված, փորձառու մասնագետ է։ Նա կիրառում է ժամանակակից կրթական մեթոդներ, որոնք կարող են խիստ թվալ, բայց արդյունավետ են։ Աղջկան պետք է կարգապահություն, հստակ սահմաններ։ Դա սեր է։ Նույնիսկ եթե այդպես չի թվում։ Դա սեր չէ, պարոն Մանուկյան։ Դա վերահսկողություն է։ Աղջիկը վախենում է։ Նա կծկվում է, երբ Քրիստինեն մոտենում է։ Նա դողում է, երբ դպրոց է գնում։ Դա նորմալ չէ։ Արթուրի տոնը փոխվեց, դարձավ սառը։ Դուք անցնում եք ձեր սահմանները, տիկին Մարին է։ Քրիստինեն իմ կինն է, Անիի խորթ մայրը։ Ես թույլ չեմ տա, որ կասկածի տակ դնեք, թե ինչպես է նա հոգ տանում իմ դստեր մասին։ Եթե դուք գոհ չեք այստեղ աշխատելուց, կարող եմ հասկանալ։ Հաջորդած լռությունը կապարի պես ծանր էր։ Տիկին Մարինեն զգաց, թե ինչպես են արցունքներն այրում աչքերը, բայց թույլ չտվեց, որ դրանք թափվեն։ Գլխով արեց, ներողություն խնդրեց միջամտության համար, դուրս եկավ գրասենյակից կոտրված սրտով։ Գիտեր, որ երկու ընտրություն ունի, լուռ ընդունել կամ ռիսկի դիմել, կորցնելու աշխատանքը, ավելի վատ, կորցնելու հնարավորությունը լինել այնտեղ, Անին աջակցելու այն պահերին, երբ նա ամենաշատը դրա կարիքն ուներ։ Նա ընտրեց մնալ։ Բայց մեղքի զգացումը ներսից ուտում էր նրան։ Հաջորդ ամիսները նորմալության տակ քողարկված վայրեջքի պարույր էին։ Դրսից նայողի համար ամեն ինչ կատարյալ էր թվում։ Մանուկյանների ընտանիքը ժպտացող լուսանկարներ էր տեղադրում սոցիալական ցանցերում։
Արթուրն ու Քրիստինեն միասին հայտնվում էին բարեգործական միջոցառումներին, գործնական ընթրիքներին, դպրոցական տոնախմբություններին։ Անին միշտ նրանց կողքին էր, անթերի հագնված, մազերը հարդարված, ստիպված ժպիտով։ Երջանիկ ընտանիքի կերպարը վաճառվում գնվում էր առանց հարցերի։ Բայց առանձնատան ներսում իրականությունն այլ էր։ Քրիստինեն ուժեղացրեց վերահսկողությունը։ Սկսեց ամեն օր ստուգել Անիի պայուսակները, փնտրելով գրություններ, նկարներ, ցանկացած բան, որը համարում էր անպատշաճ։ Մի անգամ գտավ մի թուղթ, որտեղ աղջիկը գրել էր. «Կուզեի, որ մայրիկս այստեղ լիներ»։ Քրիստինեն պահեց թուղթը, ցույց տվեց Արթուրին որպես ապացույց, որ Անին չափազանց շատ է կապվում անցյալին հոգեբանական օգնության կարիք ունի, հաղթահարելու համար։ Արթուրը, անհանգստացած, հոգեբան վարձեց։ Քրիստինեն պնդեց, որ ինքն ընտրի մասնագետին, համալսարանի մի ընկերուհու, որն ուներ նույն մտածելակերպը։ Երեխաներին պետք են կառուցվածք, սահմաններ, կարգապահություն։ Թերապիայիները դարձան մեկ պարտականություն Անիի արդեն իսկ ճնշող առօրյայում։ Հոգեբանը, Աստված Քրիստինեի պատմածից, կենտրոնանում էր աղջկան ստիպելու ընդունել նոր ընտանեկան կառուցվածքը, դադարել ապրել սկի մեջ, երախտապարտ լինել այն ամենի համար, ինչ ուներ։ Անին արագ սովորեց, որ ճշմարտությունն ասելն անօգուտ է։ Երբ փորձեց հոգեբանին ասել, որ վախենում է խորտ մորից, մասնագետը պատասխանեց, որ դա բնական դիմադրություն է, որ նա պետք է ավելի շատ ջանք գործադրի, ընդունելու այն սերը, որ Քրիստինեն առաջարկում է։ Աղջիկն այլևս երբեք չանդրադարձավ թեմային։ Սկսեց պատասխանել այն, ինչ գիտեր, որ ուզում են լսել։ Այո, հարմարվում է, այո, խորտ մայրը լավն է, այո, ամեն ինչ լավ է։ Դպրոցում իրավիճակը հասավ կրիտիկական կետի մի հունիսյան առավոտ։ Խմբային աշխատանքների ներկայացման օրն էր, Անին, 3 համադասարանցիների հետ միասին, պետք է ներկայացներ նախագիծ Ամազոնի կենդանիների մասին։ Աղջիկը օրեր շարունակ նկարազարդումներ էր արել պաստառի համար, այն սակավաթիվ բաներից մեկը, որ դեռ կարողանում էր անել որոշակի հաճույքով։ Բայց ներկայացման ժամանակ, լարված, կակազեց, կարդալով իր մասը։ Մի նախադասություն մոռացավ, նորից սկսեց, ձեռքերը դողում էին, պահելով թուղթը։ Քրիստինեն, դասարանի դիմաց, դիտում էր մի ժպիտով, որը չէր հասնում աչքերին։ Երբ Անին ավարտեց, ուսուցչուհին չգովեց։ Պարզապես ասաց, ամբողջ դասարանի առաջ. «Կարծես թե ինչ-որ մեկը լավ չի պատրաստվել։ Անի, պետք է, որ դու ավելի լուրջ վերաբերվես քո պարտականություններին։ Կարող ես վերադառնալ քո տեղը»։ Աղջիկը նստեց, դեմքը ամոթից այրվելով։ Մյուս խմբերը ներկայացրին, բոլորը ստացան շնորհավորանքներ, ծափահարություններ, գովասանքներ։ Անին ստացավ լռություն։ Խորտկի ժամին նա մնաց մենակ բակի մի անկյունում, չկարողանալով ուտել սենդվիչը, որը տիկին Մարինեն այդքան սիրով էր պատրաստել։ Ճաշարանի աշխատակիցներից մեկը, տիկին Սեդան, 50 տարեկան մի կին, որ 10 տարի աշխատում էր այնտեղ, նկատեց։ Մոտեցավ աղջկան, նստեց նրա կողքին։ «Ինչ է պատահել, փոքրիկ։ Ինչու չես ուտում»։ Անին նայեց նրան արցունքոտ աչքերով։ «Սոված չեմ, տիկին Սեդա»։ Աշխատակիցը չպնդեց, բայց շարունակեց դիտել։ Հաջորդ օրերին նա նկատեց մի օրինաչափություն։ Անին հազվադեպ էր ուտում ամբողջ խորտիկը։ Կեսը դեն էր նետում, մասեր էր թաքցնում անձեռոցիկի մեջ, ավելի շատ ժամանակ էր անցկացնում ուտելիքի հետ խառնվելով, քան ուտելով։ Տիկին Սեդան մեկնաբանեց մյուս աշխատակիցների հետ։ Բոլորը համաձայնեցին, որ ինչ-որ տարօրինակ բան է կատարվում, բայց ոչ ոք հստակ չգիտեր, ինչ։ Ի վերջո, ուսուցչուհի Քրիստինեն այնքան նվիրված էր, այնքան ներկա, ինչպես կարող էր որևէ խնդիր լինել։ Հուլիսյան մի ցուրտ ու անձրոտ օր էր, երբ տիկին Մարինեն գտավ մի բան, որ սառեցրեց նրա արյունը։ Հավաքում էր Անիի սենյակը, փոխում սավանները, երբ ներքնակի տակ թաքցրած մի տետր տեսավ։ Սովորաբար նա հարգում էր աղջկա անձնական տարածքը, բայց ինչ-որ բան դրդեց նրան նայել։ Բացեց տետրը, գտավ ձեռագիր գրություններով լի էջեր, մեծահասակի ձեռագրով, մի ձեռագիր, որը նա անմիջապես ճանաչեց որպես Քրիստինեինը։ «Դու պետք է ավելի լավը լինես։ Դու չես կարող հիասթափեցնել հոր։ Եթե որևէ բան պատմես որևէ մեկին, հայրդ շատ կտխրի, մեղքը քոնը կլինի։ Կեր այն ամենը, ինչ քո ափսեում է, ուտելիք վատնող երեխաներն արժանի չեն ունենալու ա։ Ինչ ուտում են։ Դադարիր լաց լինել, դու արդեն չափազանց մեծ ես դրա համար։ Մայրդ չի վերադառնա, այնպես որ ավելի լավ է շուտ ընդունես դա»։ Տասնյակ գրություններ կային։
Որոշները խեղաթյուրված մոտիվացիոն արտահայտություններով, մյուսները քողարկված սպառնալիքներով, բոլորը գրված մի տոնով, որը խառնում էր կեղծ քնքշությունը բացարձակ վերահսկողության հետ։ Տիկին Մարինեն նստեց մահճակալին, դողացող ձեռքերով պահելով տետրը, զգալով, թե ինչպես է սրտխառնոցը բարձրանում կոկորդով։ Դա դաստիարակություն չէր։ Դա հուզական բռնություն էր, համակարգված, դաժան, թաքնված պրոֆեսիոնալիզմի դիմակի հետում։ Նա պետք է դա ցույց տար Արթուրին։ Պետք է ստիպեր նրան տեսնել։ Իջավ սանդուղքով, տետրը թիտակ, վճռական։ Բայց հյուրասենյակ հասնելով գտավ Քրիստինեին բազմոցին նստած, հեռախոսով խաղալիս, այն խաղավ ժպիտը դեմքին։ Խորթ մայրը բարձրացրեց աչքերը, տեսավ տետրը տնտեսուհու ձեռքերում, նրա ժպիտը մի միլիմետր ավելի լարվեց։ Ինչ է դա, տիկին Մարինե։ Տնտեսուհին վարանեց։ Այնտեղ միայն ինքն ու Քրիստինեն էին։ Արթուրը չէր գա մինչ երեկոյան 9։ Անին իր սենյակում էր։ Եթե հիմա ցույց տար տետրը, Քրիստինեն ժամանակ կունենար արդարացում հորինելու, իրավիճակը շրջելու, այնպես անելու, որ թվա, թե տիկին Մարինեն բաներ է հորինում։ Եվ ավելի վատ, կարող էր հետո վրեժ լուծել աղջկանից, մեղադրելով նրան գրությունները պահելու համար։ Պարզապես Անիի տետրն է, որին նոր կազմ է պետք, ստեց նա ստիպված ժպտալով։ Քրիստինեն երկար ուսումնասիրեց նրան, ինչպես գիշատիչը զոհին գնահատելիս։ Հետո գլխով արեց, վերադարձավ հեռախոսին։ Տիկին Մարինեն վերադարձավ վեր, տետրը դրեց իր սեփական պահարանի խորքում, որտեղ Քրիստինեն երբեք չէր փնտրի։ Կսպասեր ճիշտ պահի։ Պետք է ռազմավարական լիներ։ Պետք է երաշխավորեր, որ երբ դա ցույց տա, Արթուրը չի կարողանա ժխտել, շեղվել, անտեսել։ Բայց այդ ճիշտ պահը կարծես ավելի ու ավելի հեռու էր, մինչդեռ Անին մի փոքր ավելի էր հյուծվում ամեն անցնող օրվա հետ, բռնված վերահսկողության մի ցանցում, որը լուռ սեղմվում էր։ Օգոստոսը երան բերեց անսովոր ցուրտ։ Առավոտները բացվում էին մառախուղի մեջ, երկինքը օրեր շարունակ մնում էր մոխրագույն, խոնավությունը թափանց։ Ում էր մինչ ոսկորները։ Անին արթնանում էր ավելի ու ավելի շուտ, արթնացած մղձավանջներից, որոնք չէր կարողանում բացատրել։ Լուսաբացներն անցկացնում էր առաստաղին նայելով, լսելով Քրիստինեի քայլերը միջանցքում, բացվող ու փակվող դռների ջռինչը, այն մշտական ներկայությունը, որը նրան ստիպում էր զգալ, որ իրեն հետում են նույնիսկ երբ մենակ էր։ Ֆիզիկական ախտանիշներն ուժեղացան։ Որովայնի ցավերն այժմ ամենօրյա էին, ուղեկցվելով առավոտյան սրտխառնոցներով, որոնք ստիպում էին նրան փսխել դպրոց գնալուց առաջ։ Անին գունատ էր, մանուշակագույն շրջանակներով, որոնք ընդգծում էին նրա մանկական դեմքը։ Նրա հագուստը, նույնիսկ տիկին Մարինեի կողմից կարգի բերվելուց հետո, շարունակում էր լայն մնալ։ Աղջիկը բառացիորեն անհետանում էր բոլորի աչքի առաջ, բայց միայն տնտեսուհին էր, կարծես, իսկապես տեսնում։ Արթուրն ավելի բացակա էր, քան երբե։ Ընկերությունը բարդ միաձուլման գործընթացի մեջ էր եվրոպական մի խմբի հետ, ինչը պահանջում էր մինչ լուսաբաց ձգվող հանդիպումներ, վերջին րոպեի գործուղումներ, տեսազանգեր տարբեր ժամային գոտիների գործադիր տնօրը նների հետ։ Նա դուրս էր գալիս առավոտյան 6-ից շուտ վերադառնում երեկոյան 10-ից հետո։ Երբ կարողանում էր տանն ընթրել, Քրիստինեն մենաշնորհում էր զրույցը, պատմելով օրվա դպրոցի, թե ինչպես էր Անին առաջադիմում իր հաստատակամ ղեկավարության ներքո։ Արթուրը ցրված լսում էր, փաստաթղթեր ստորագրում պատառաքաղների միջ, պատասխանում նամակներին բջջայինով, մինչ կինը խոսում էր։ Անին լուր ընթրում էր, ուտելիքը ափսեի մի կողմից մյուսը տանելով, ուտելով հնարավորինս քիչ, որ Քրիստինեն չնկատի։ Սովորել էր ուտելիքը անձեռոցիկի մեջ թաքցնելու տեխնիկան, դանդաղ ծամելու, որ թվա, թե ուտում է, շատ ջուր խմելու, որպեսզի կուշտ լինելու տպավորություն ստեղծի։ Վերջին բանը, որ ուզում էր, Քրիստինեին առիթ տալն էր, մեկ կանոն, մեկ պատիժ ստեղծելու, որը քողարկված էր որպես կրթական դաս։ Գիշերներն ամենասարսափելի պահն էին։ Քրիստինեն սովորություն էր դարձրել ստուգել Անիի սենյակը քնելուց առաջ։ Ասում էր, որ դա ստուգելու համար է, թե արդյոք ամեն ինչ կազմակերպված է, տնային աշխատանքն ավարտված է, դպրոցական պարագաները պատրաստ են հաջորդ օրվա համար։ Բայց Անին գիտեր, որ դա մաքուր վերահսկողություն է։ Խորթ մայրը բացում էր դարակները, ստուգում պահարանը, մատն անցկացնում դարակներով, փոշի փնտրելով, կարդում տետրի գրառումները։ Եվ միշտ նոր գրություն էր թողնում գիշերանոթի սեղանիկին կամ պայուսակի մեջ։ Դու կարող ես ավելի լավ անել։ Հայրդ այդքան շատ է աշխատում քեզ համար, մի հիասթափեցրու նրան։ Վաղը ուզում եմ ավելի շատ նվիրվածություն տեսնել։ Հիշիր։
Դաստիարակված աղջիկները չեն բողոքում, նրանք շնորհակալություն են հայտնում։ Տիկին Մարինեն փորձում էր փոխհատուցել միակ հնարավոր ձով։ Պատրաստում էր Անիի սիրելի ուտեստները, ձայնագրում մուլտֆիլմեր, որ նա գաղտնի դիտի, արդարացումներ հորինում նրան տնից դուրս հանելու հանգստյան օրերին, երբ Արթուրը գործուղման էր, իսկ Քրիստինեն գործեր ուներ։ Աղջկան տանում էր զբոսնելու հաղթանակի զբոսայգի, պաղպաղակ էր գնում, նստում նստարանին թույլ տալիս, որ նա լուռ մնա, պարզապես գոյություն ունենալով առանց պահանջվելու, հետվելու կամ դատվելու։ Այդ պահերին Անին մի փոքր հանգստանում էր, խորը շունչ քաշում, երբեմն նույնիսկ ժպիտ էր նշմարվում։ Բայց տնտեսուհին գիտեր, որ դա բավարար չէ։ Գրություններով տետրը շարունակում էր թաքնված մնալ իր պահարանում, ծանրանալով նրա խղճի վրա։ Նա պետք է ցույց տար Արթուրին, բայց նրա հետ խոսելու յուրաքանչյուր փորձ ընդհատվում էր, հետաձգվում կամ ավարտվում անհամբեր պատասխանով։ Գործարարը լիովին կլանված էր աշխատանքով կուրացած Քրիստինեի հանդեպ ունեցած վստահությունից։ Դպրոցում իրավիճակը հասավ քողա։ Լքված դաժանության նոր մակարդակների։ Քրիստինեն, նկատելով, որ Անին ավելի ու ավելի է մարում, ուժեղացրեց վերահսկողությունը, արդարանալով, թե օգնում է աղջկան դուրս գալ անտարբերությունից։ Սկսեց իրականացնել այն, ինչն անվանում էր պատասխանատվության վարժություններ։ Այդ վարժություններից մեկը տեղի էր ունենում խորտկի ժամին։ Քրիստինեն սկսեց վերցնել Անիի ուտելիքի տուփը, հենց որ աղջիկը մտնում էր դասարան, պահում էր կողպված դարակում, վերադարձնում միայն այն դեպքում, եթե համարում էր, որ նա պատշաճ է իրեն պահել առավոտյան դասերի ընթացքում։ Ցանկացած սխալ, ցանկացած շեղում, ցանկացած սխալ պատասխան պատճառ էր, որ ուտելիքի տուփը մնար կողպված։ Անին այդ ժամանակ նստում էր դասարանի անկյունում դասամիջոցի ընթացքում, տեսնելով, թե ինչպես են համադասարանցիներն ուտում, խաղում, ծիծաղում, մինչդեռ ինքը պարզապես դիտում էր, ստամոքսը գվվալով սիրտը սեղմված։ Երբ որե համադասարանցի առաջարկում էր իր խորտկի կեսը, Քրիստինեն միջամտում էր։ Ոչ, շնորհակալություն հայտնիր, բայց մի ընդունիր։ Անին պետք է սովորի, որ իրերը ձեռք են բերվում ջանքերով, ոչ թե ուրիշների խղճահարությամբ։ Մյուս ուսուցիչները սկսեցին նկատել։ Տիկին Սեդան ճաշարանից տեսնում էր Անին մեկուսացված դասամիջոց առ դասամիջոց։ Ֆիզկուլտուրայի ուսուցիչը նկատեց, որ աղջիկը թույլ է, գլխապտույտ ունի, էներգիա չունի մասնակցելու վարժություններին։ Գրադարանավարուհին նկատեց, որ Անին այնտեղ գնում է ոչ թե կարդալու, այլ թաքնվելու, մի տեղ ունենալու, որտեղ ոչ ոք իրեն չի հետի մի քանի րոպե։ Որոշ մասնագետներ փորձեցին խոսել մանկավարժական խորհրդի հետ։ Բայց Քրիստինեն չափազանց լավ կապեր ուներ։ Մտերիմ էր տնօրենի հետ, հիացմունքի առարկա էր ծնողների համար իր ակնհայտ նվիրվածության շնորհիվ, մասնակցում էր բոլոր ժողովներին ու խորհուրդներին։ Երբ որը մեկը մտահոգություն էր հայտնում Անիի մասին, Քրիստինեն համբերատար պրոֆեսիոնալ հաստատակամությամբ բացատրում էր, որ աղջիկն անցնում է ընտանեկան հարմարվողականության դժվար գործընթացի միջով, որ ունի մորը կորցրած երեխաներին բնորոշ մանիպուլյատիվ հակումներ, որ կիրառվող մեթոդը խորհուրդ է տրվում հայտնի հոգեբան մանկավարժների կողմից։ Եվ միշտ ավարտում էր. հայրը լիովին վստահում է իմ աշխատանքին։ Նա դպրոցի մեծ աջակիցն է։ Արթուրի նրա առատաձեռն նվիրատվությունների մասին հիշատակումը գործում էր որպես արդյունավետ լռեցնող միջոց։ Ոչ ոք չէր ուզում ռիսկի դիմել, խնդիր ստեղծելով այդքան կարևոր ընտանիքի հետ։ Այսպիսով մտահոգությունները կուլ էին տրվում, անհանգիստ հայացքները շեղվում էին, Անին շարունակում էր իր միայնակ վայրեջքը դեպի մի անդունդ, որը ոչ ոք, կարծես, պատրաստ չէր կանխել։ Օգոստոսի 12-ին, երեքշաբթի օրը, ամեն ինչ փոխվեց։ Արթուրն իր գրասենյակում էր, Հյուսիսային պողոտայի բիզնես կենտրոնում, շրջապատված փաստաթղթերով, պատրաստվելով ժամը 3-ին նշանակված եվրոպացի ներդրողների հետ վճռորոշ հանդիպմանը։ Նրա քարտուղարուհին մտավ մտահոգ արտահայտությամբ. «Պարոն Մանուկյան, պետք է տեղեկացնեմ, որ ժամը 3-ի հանդիպումը հետաձգվել է վաղվան։ Մյուս կողմում կապի հետ կապված տեխնիկական խնդիր է առաջացել»։ Արթուրը ճակատը կիտեց, սկզբում զայրացած, բայց հետո նայեց ժամացույցին։ 2:15 էր։ Ամիսների ընթացքում առաջին անգամ նա ազատ կեսօր ուներ։ Մտածեց, գտվել առիթից, այլ նախագծերով առաջ գնալու, բայց ինչ-որ բան իր ներսում, մի անհանգստություն, որ աճում էր վերջին շաբաթների ընթացքում, ստիպեց նրան այլ որոշում կայացնել։ Այսօր ես կգնամ դստերս դպրոցից վերցնելու։ Չեղարկեք իմ հանդիպումները մինչ 6-ը։ Քարտուղարուհին զարմացած թվաց, բայց պարզապես գլխով արեց։ Արթուրը վերցրեց բաճկոնը, իջավ ավտոտնակ ինքնուրույն քշեց դեպի Արաբկիր։
չզգուշացրեց Քրիստինեին։ Ոչ ոքի չզգուշացրեց։ Պարզապես ուզում էր անել մի բան, որ վաղուց չէր արել։ Անսպասելիորեն ներկա լինել դստեր կյանքում, զարմացնել նրան, գուցե տանել պաղպաղակ ուտելու, զրուցելու, վերականգնելու կապն այն փոքրիկ աղջկա հետ, որը, կարծես, ավելի ու ավելի էր հեռանում։ Նա հասավ ուսմունք վարժարան ժամը 2:50-ին, սովորական դուրս գալու ժամից 15 րոպե շուտ։ Կայանեց հիմնական մուտքից մի փոքր հեռու, մտավ ընդունարան, որտեղ նրան ընդունեցին վարչական անձնակազմի ժպիտներով, խոնարհումներով։ Ասաց, որ ուզում է անակնկալ մատուցել դստերը, որ կցանկանար սպասել նրան դասարանի մոտ։ Ընդունարանի աշխատակիցը սիրալիր, ուղեկցեց նրան մինչ 3-րդ դասարանի միջանցք, մեկնաբանեց, որ այդքան հազվադեպ է տեսնում այդպես ներկա ծնողների, որ Անին շատ ուրախ կլինի։ Արթուրը քայլեց դատարկ միջանցքով, որը կավիճի դպրոցական պարագաների հոտ ուներ, լսելով մանկական ձայների հեռավոր շշունջը։ Մոտեցավ դասարանի դռանը, որտեղ Քրիստինեն դասավանդում էր։ Դռան վերում նեղ պատուհան կար, այնպիսին, որ թույլ է տալիս տեսնել ներսը, առանց նկատվելու։ Նա մոտեցավ, հետաքրքրված դիտելու դստերը դասի ժամանակ, պատկերացնելով, կտեսնի նրան կենտրոնացած, նկարելիս, համադասարանցիների հետ շփվելիս։ Այն, ինչ տեսավ, կանգնեցրեց նրա շարժումները, սառեցրեց արյունը երակներում, վայրկյանների ընթացքում ոչնչացրեց այն իրականությունը, որը նա կառուցել էր իր ընտանիքի մասին։ Դասարանը դասերի մեջ ընկած ընդմիջմանն էր, այն պահը խորտկից առաջ, երբ երեխաները պատրաստվում են, զրուցում, հանգստանում։ Անին նստած էր վերջին շարքում, մենակ, գլուխը կախ։ Մյուս երեխաները բացում էին իրենց ուտելիքի տուփերը, փոխանակում նկարներ, ծիծաղում։ Քրիստինեն, նրա կինը, նվիրված ուսուցչուհին, այն կինը, որին նա կուրորեն վստահում էր, կանգնած էր դասարանի դիմաց, թղթեր դասավորելով։ Հետո սովորական շարժումով նա մոտեցավ Անի նստարանին, վերցրեց աղջկա ուտելիքի տուփը, որը սեղանի վրա էր, դրեց իր սեփական սեղանին, երեխայի հասանելիությունից հեռու։ Անին բարձրացրեց աչքերը, վախեցած, բայց ոչինչ չասաց։ Քրիստինեն ժպտաց, այն ժպիտով, որն Արթուրն այդքան լավ գիտեր, բայց որն այժմ տեսնում էր բոլորովին այլ լույսի ներքո։ Անի, այսօր դու առանց խորտկի կմնաս, ասաց Քրիստինեն բարձրա ձայն, այնքան, որ ամբողջ դասարանը լսի։ Դու չկարողացար ճիշտ պատասխանել երեկվա ստուգողականի հարցերին, նույնիսկ այն ամբողջ լրացուցիչ ժամանակից հետո, որը ես քեզ տվել էի սովորելու համար։ Պետք է սովորես, որ ծուլությունն իր հետանքներն ունի։ Աղջիկն էլ ավելի գունատվեց, եթե դա հնարավոր էր։ Նրա աչքերը լցվեցին արցունքներով, բայց նա զսպեց դրանք։ Արթուրը տեսավ դստեր փոքրիկ ձեռքերի դողը, տեսավ, թե ինչպես նա գլուխը խոնարհեց, կարծես ուզում էր անհետանալ, տեսավ ամոթը, վախը, նվաստացումը դրոշմված այն դեմքին, որը պետք է ժպտար, խաղար, ապրեր։ Բայց տեսարանն ավելի վատացավ։ Քրիստինեն դրանով չբավարարվեց։ Մատնացույց արեց դասարանի մի անկյուն, պարագաների պահարանի մոտ, մյուս երեխաներից հեռու։ Հիմա դու կկանգնես այնտեղ, մեջքով դեպի դասարանը, մինչ դասամիջոցն ավարտվի։ Սա դաս է, որպեսզի սովորես գնահատել այն հնարավորությունները, որոնք ունես։ Եթե դուք լինեիք Արթուրի տեղում, այս պահին տեսնելով ձեր դստերը այսպես նվաստացված, ինչ կանեիք։ Պատմեք մեզ մեկնաբանություններում։ Անին բարձրացավ այն մարդու շարժումներով, ով մղց ավանջի մեջ է, քայլեց դեպի նշված անկյունը, շրջվեց մեջքով դեպի համադասարանցիները։ Մյուս աշակերտները լռեցին, ոմանք վախեցած, մյուսները թեթացած, որ իրենք չեն։ Ոչ ոք չհամարձակվեց իր խորտիկն առաջարկել։ Ոչ ոք չխոսեց։ Դասամիջոցը, որը պետք է ուրախության պահ լիներ, վերածվեց սկոսենյակի։ Արթուրը շարունակում էր այնտեղ մնալ, դռան հետում, լիովին անշարժ։ Նրա ուղեղը հրաժարվում էր ընկալել այն, ինչ տեսնում էր։ Դա չէր կարող լինել իր կինը։ Դա չէր կարող լինել այն կինը, որին նա սիրում էր, որին ընտրել էր իր դստեր խորտ մայրը լինելու համար, որը երդվում էր հոգ տանել Անիի մասին, կարծես իր սեփական դուստրը լիներ։ Բայց դա նա էր։ Նա էր։ Եվ ավելի վատ, դա առանձին դեպք չէր, սխալ, միանգամյա չափազանցություն։ Այն բնական, գրեթե սովորական ձը, որով Քրիստինեն իրականացնում էր այդ պատիժը, պարզ ցույց էր տալիս, որ դա կրկնվող, պլանավորված, համակարգված բան էր։ Նա դողացող ձեռքերով հանեց հեռախոսը, միացրեց տեսախցիկը, սկսեց նկարահանել։ Ապացույցներ էին պետք։ Պետք է երաշխավորեր, որ հետո ոչ ոք չի ասի, թե ինքը սխալ է հասկացել, չափազա։ Նցրել է, բաները համատեքստից դուրս է բերել։
Նկարահանեց Անին անկյունում մեկուսացված, նկարահանեց մյուս աշակերտներին, որոնք ուտում էին, մինչ իր դուստրը սոված էր, նկարահանեց Քրիստինեին, որը նստած էր իր սեղանի մոտ, թերթելով դիզայնի ամսագիր, այն մարդու արտահայտությամբ, ով հաջողությամբ ավարտել է մեկ կրթական առաջադրանք։ Տեսարանը տեց 20 անվերջ րոպե։ Երբ դասամիջոցի զանգը հնչեց, երեխաները դուրս եկան բակ։ Անին շարունակեց մնալ անկյունում։ Քրիստինեն նրան ազատ արձակեց ձեռքի ծույլ շարժումով միայն այն ժամանակ, երբ դասարանը դատարկվեց։ Աղջիկը դուրս եկավ, ոտքերը քարշ տալով, ուսերը կախ, 8 տարեկան երեխայի ստվեր։ Արթուրն այլս չսպասեց։ Հաստատակամ քայլերով մտավ դասարան։ Քրիստինեն բարձրացրեց աչքերը, զարմացած, նրա դեմքն անցավ մի շարք արտահայտությունների միջով, որոնք նա երբեք չէր տեսել։ Զարմանք, վախ, հետո ստիպված ժպիտ, փորձելով վերականգնել դիմակը։ Արթուր սիրելիս, ինչ անակնկալ, սկսեց նա, բայց նա ընդհատեց նրան կտրուկ շարժումով։ Որտեղ է իմ դուստրը։ Նա դուրս եկավ դասամիջոցի։ Ես հենց նոր կիրառում էի մանկավարժական մեթոդ, որը մանկավարժական մեթոդ։ Արթուրի ձայնը ցածր էր, զուսպ, բայց լի մի զայրույթով, որը նա երբեք չէր զգացել կյանքում։ Նվաստացնել 8 տարեկան երեխային համադասարանցիների առաջ, նրանից ուտելիք խլել, մեկուսացնել անկյունում, կարծես պատժվող կենդանի լինի, դա է մանկավարժական մեթոդը։ Քրիստինեն ուղեց ուսերը, փորձելով վերականգնել պրոֆեսիոնալ կեցվածքը։ Արթուր, դու կրթությունից չես հասկանում։ Անին սահմաններ են պետք։ Նա անտարբեր էր, չէր սովորել ստուգողականի համար, պետք է սովորի, որ։ Նա ցույց տվեց հեռախոսը, ձայնագրությամբ։ Ամեն ինչ տեսա։ Ամեն ինչ ձայնագրեցի։ Եվ հիմա կգտնեմ իմ դստերը, կտանեմ նրան այստեղից։ Իսկ դու այլս երբեք նրան մոտ չես գա։ Քրիստինեի դեմքից գույնը գնաց։ Նա բացեց բերանը խոսելու, բայց ոչ մի ձայն դուրս չեկավ։ Արթուրը շրջվեց դուրս եկավ դասարանից, վազելով միջանցքներով, Անին փնտրելու։ Գտավ նրան բակում, մենակ նստած մի ծառի տակի նստարանին, նայելով գետնին, ձեռքերը խաչած դատարկ ստամոքսի վրա։ Անի, կանչեց նա, ծնկի իջնելով նրա առաջ։ Աղջիկը բարձրացրեց աչքերը, լայն բացված զարմանքից վախից։ Հայրիկ, ինչ ես անում այստեղ։ Եկել եմ քեզ տանելու։ Գնացինք։ Բայց դասը դեռ չի ավարտվել։ Ուսուցչուհի Քրիստինեն կբարկանա, եթե։ Ոչինչ էլ չի բարկանա, ընդհատեց նա, գրկելով նրան, ինչպես տարիներ շարունակ չէր արել։ Դու այլս չես վերադառնա նրա դասարան։ Երբեք։ Անին լիովին չհասկացավ, թե ինչ է կատարվում, բայց հոր գրկում մի այլ բան զգաց։ Մի բան, որ վաղուց չէր զգացել։ Պաշտպանություն։ Անվտանգություն։ Իրական ներկայություն։ Արթուրը դստերը գրկած դուրս եկավ դպրոցից, անտեսելով աշխատակիցների աշակերտների հետաքրքրասեր հայացքները։ Քրիստինեն փորձեց հետել նրանց, կանչեց նրա անունը, բայց նա չկանգնեց, հետ չնայեց։ Անին դրեց մեքենայի հետի նստատեղին, զգուշորեն ամրացրեց ամրագոտին, համբուրեց նրա ճակատը, ասաց. Ներիր ինձ, աղջիկս։ Այնքան ներիր։ Նրանք ուղիղ գնացին հիվանդանոց։ Արթուրը զանգահարեց ընտանիքի անձնական մանկաբույժին, պահանջեց, որ նա անմիջապես հասանելի լինի։ Մինչ սպասում էին սպասասրահում, նա բռնեց դստեր ձեռքը, նայեց այն գունատ դեմքին, այն խորն ընկած աչքերին, այն տարիքի համար չափազանց փխրուն մարմնին, այնքան խորը մեղքի զգացում ունեցավ, որ հազիվ էր կարողանում շնչել։ Ինչպես էր նա այդքան կույր եղել։ Ինչպես էր սերը, պաշտպանությունը, սեփական դստեր խնամքը փոխանցել մեկին, ում վստահել էր առանց կասկածելու։ Ինչպես էր անտեսել նշանները, տիկին Մարինեի զգուշացնելու փորձերը, ակնհայտ ֆիզիկական ախտանիշները, Անիի փոխված պահվածքը։ Մանկաբույժը զննեց աղջկան գրեթե 2 ժամ։ Պահանջեց արյան անալիզներ, ռենտգեն, ուլտրաձայնային հետազոտություն։ Արդյունքները սկսեցին գալ կեսօրվա ընթացքում, յուրաքանչյուրը դաշույնի հարված էր Արթուրի սրտին։ Չափավոր թերսնուցում։ Քրոնիկ սթրեսից առաջացած էրոզիվ գաստրիտ։ Անեմիա։ Քնի խանգարումներ։ Ուժեղ հոգեբանական տառապանքի նշաններ։ Բժիշկը, 50 տարեկան մի պարոն, 3 տասնամ։ Յակի փորձով, փակեց արդյունքներով թղթապանակը, լրջորեն նայեց Արթուրին։ Պարոն Մանուկյան, այս ախտանիշները մեկ օրում չեն հայտնվում։ Անին ամիսներ շարունակ անցնում է սրա միջով։
Պետք է հարցնեմ. Ինչ է կատարվում տանը։ Արթուրը պատմեց ամեն ինչ։ Ուսուցչուհին, որը դարձավ խորթ մայր։ Խիստ կանոնները։ Վերահսկողությունը։ Եվ վերջապես, այն, ինչ տեսել էր այդ կեսօրին դպրոցում։ Բժիշկը լուր լսեց հետո ասաց, առանց շրջանցելու. Այն, ինչ դուք նկարագրում եք, դաստիարակություն չէ։ Դա հուզական բռնություն է։ Եվ դրա հետանքներն Անիի մարմնի վրա դա ապացուցում են։ Նրան անհապաղ բժշկական բուժում, մասնագիտացված հոգեբանական ուղեկցություն է պետք, ամենակարևորը, պետք է անմիջապես հեռացվի այն մարդուց, ով պատճառում է այս տառապանքը։ Խոսքերն Արթուրի վրա ընկան քարերի պես։ Բռնություն։ Նա թույլ էր տվել, որ իր դստերը բռնության ենթարկեն սեփական տանը, դպրոցում, մեկի կողմից, ում ինքն էր դրել այդ իշխանության դիրքում։ Պատասխանատվությունը իրենն էր։ Մեղքը իրենն էր։ Անիի տառապանքն իր ընտրությունների, իր բացակայության, իր հարմարավետ կուրության ուղղակի հետանքն էր։ Այդ գիշեր Արթուրը չվերադարձավ առանձնատուն։ Անին տարավ հյուրանոց, խնդրեց տիկին Մարինեին բերել աղջկա հագուստը անձնական իրերը։ Տնտեսուհին հասավ, ճամպրուկներ տանելով, դեմքով հոսող արցունքներով։ Երբ տեսավ Արթուրին, Անին գրկած, վերջապես պաշտպանելիս, լաց եղավ։ Տերը գրկեց նրան, ներողություն խնդրեց, որ չի լսել նրա զգուշացումները, շնորհակալություն հայտնեց, որ նա երբեք չի հանձնվել աղջկան խնամելու հարցում։ Տիկին Մարինեն այնուհետ գնաց իր սենյակ, վերցրեց Քրիստինեի բոլոր գրություններով թաքցրած տետրը տվեց Արթուրին։ Ավելի լավ է դուք ամեն ինչ տեսնեք։ Պետք է իմանաք, թե ինչի չափ էր հասել կատարվածը։ Նա ամբողջ գիշեր կարդաց յուրաքանչյուր գրություն, յուրաքանչյուր խոսք, որը լի էր մանիպուլյացիայով, վերահսկողությամբ, խնամքի տակ քողարկված դաժանությամբ։ Զգաց սրտխառնոց, զայրույթ, ցավ։ Բայց ամենից շատ, զգաց ամոթ։ Ամոթ, որ այդքան լիակատար ձախողվել էր այն մարդու հանդեպ, ում ամենաշատն էր սիրում աշխարհում։ Հաջորդ առավոտը բերեց անդառնալի որոշումներ։ Արթուրը վաղ արթնացավ հյուրանոցում, դիտեց Անիին, որը դեռ քնած էր կողքի բազմոց մահճակալին, դեմքը վերջապես հանգիստ, առանց մղձավանջների գիշերից հետո, վերցրեց հեռախոսը։ Նրա առաջին զանգը Երանի լավագույն ընտանեկան իրավունքի փաստաբանին էր։ Երկրորդը՝ դատախազությանը։ Երրորդը՝ ուսմունք վարժարանի տնօրենին։ Յուրաքանչյուր զրույց հաստատակամ էր, օբյեկտիվ, լի մի վճռականությամբ, որը նա երբեք չէր զգացել նույնիսկ ամենադժվար գործնական բանակցությունը։ Ռում։ Առավոտյան ժամը 9-ին Արթուրը փաստաբանի գրասենյակում էր, հեռախոսի ձայնագրությամբ, գրությունների տետրով, բժշկական եզրակացություններով, վկաների ցուցակով, որը ներառում էր տիկին Մարինեին, տիկին Սեդային ճաշարանից դպրոցի այլ աշխատակիցների, որոնք, իմանալով, որ վերջապես ինչ-որ մեկը միջոցներ է ձեռնարկում, խիզախություն էին հավաքել խոսելու։ Փաստաբանը, 60 տարեկան փորձառու մի մարդ, որ արդեն ամեն ինչ տեսել էր, գունատվեց, նյութերը վերանայելիս։ Սա շարունակական հուզական բռնության դասական դեպք է, հաստատեց նա լրջորեն։ Եվ այն փաստը, որ դա տեղի է ունեցել դպրոցում, տանը, առատ փաստաթղթերով, իրավիճակը իրավաբանորեն շատ պարզ է դարձնում։ Մենք անհապաղ պաշտպանական որոշում կպահանջենք, կդատենք բարոյական վնասի համար, կպահանջենք նրա վերջնական հեռացումը երեխայի հետ ցանկացած շփումից։ Նա կտեղեկացնենք կրթության նախարարությանը, որպեսզի նա էթիկական պատասխանատվություն կրի իր վարքի համար։ Արթուրը գլխով արեց, ստորագրելով յուրաքանչյուր անհրաժեշտ փաստաթուղթ։ Ամիսների ընթացքում առաջին անգամ նա զգում է, որ կոնկրետ բան է անում դստերը պաշտպանելու համար։ Այլս խոսքը միայն փողի կամ ռեսուրսների մասին չէր։ Խոսքը ներկա լինելու, դժվար որոշումներ կայացնելու, սեփական կուրության հետանքներին դիմակայելու մասին էր։ Նույն առավոտյան դատական կատարածուները թակեցին կենտրոնի առանձնատան դուռը։ Քրիստինեն դողացող ձեռքերով ստացավ պաշտպանական որոշման ծանուցումը, կարդաց, որ իրեն արգելվում է մոտենալ Անին 200 մետրից պակաս հեռավորության վրա, որ չի կարող հաճախել ուսմունք վարժարան, որ կպատասխանի դատական գործով բարոյական վնասի հոգեբանական բռնության համար։ Ծանուցման հետ միասին եկավ դատախազությունում ցուցմունք տալու կանչը վիճելի ամուսնալուծության հայցի ծանուցումը, փոխհատուցման պահանջով։ Դիմակը վերջապես ընկավ։ Քրիստինեն տասնյակ անգամներ փորձեց զանգահարել Արթուրին։ Հուսահատ հաղորդագրություններ ուղարկեց, մեկ արդարանալով, մեկ սպառնալով, մեկ աղաչելով։ Նա արգելափակեց բոլոր կոնտակտները։ Այլս ասելու բան չկար։
Այն կինը, որին նա կարծում էր, թե ճանաչում է, երբեք գոյություն չէր ունեցել։ Դա պարզապես լավ առուցված ճակատ էր, վարպետորեն խաղացված կերպար։ Սկանդալը երկար չսպասեց տարածվելուն։ Ուսմունք վարժարանի որոշ ծնողներ, որոնք վաղուց ինչ-որ բան էին կասկածում, բայց վախենում էին խոսել, սկսեցին հայտնվել նմանատիպ պատմություններով։ Մի մայր պատմեց, որ իր որդին, Անի համադասարանցին, տուն էր գալիս պատմելով, որ ուսուցչուհի Քրիստինեն շատ խիստ է խորտ դստեր հետ, որ նրան առանց խորտկի է թողնում, որ առանձին գոռում է նրա վրա։ Մեկ այլ հայր բացահայտեց, որ իր դուստրը ականատես է եղել, թե ինչպես է Անին լաց լինում լոգարանում, բայց ուսուցչուհին արգելել էր նրան որևէ մեծահասակի պատմել։ Դպրոցի աշխատակիցները, պաշտպանված իրավական շարժումով, վերջապես իրենց ապահով զգացին վկայություն տալու համար։ Տիկին Սեդան պատմեց, թե ինչպես էր տեսել Անին բազմիցս սոված մնալ։ Ֆիզկուլտուրայի ուսուցիչը նկարագրեց, թե ինչպես է աղջիկը ուշագնաց եղել դասի ժամանակ, Քրիստինեն նվազեցրել է դեպքի կարողությունը, ասելով, որ դա նազանք է։ Գրադարանավարուհին պատմեց, որ գտնում էր Անին դարակների մեջ թաքնված, լուռ լաց լինելիս, սարսափած դասարանվ երադառնալուց։ Վարժարանի տնօրինությունը, ճնշված ապացույցներով արձագանքով, ներքին քննություն սկսեց։ Պարզվեց, որ Քրիստինեի մեթոդների վերաբերյալ այլ բողոքներ տարիների ընթացքում արխիվացվել էին, անտեսվելով նրա ազդեցության հաստատության ներսում ունեցած հարաբերությունների պատճառով։ Տնօրենը, որը միշտ անվերապահորեն աջակցել էր Քրիստինեին, հեռացվեց։ Վարչական խորհուրդը հրապարակային հայտարարություն տարածեց, ներողություն խնդրելով ընտանիքներից խոստանալով աշակերտների պաշտպանության արձանագրությունների ամբողջական վերանայում։ Պատմությունը հայտնվեց տեղական թերթերի էջերում։ Ուսուցչուհին մեղադրվում է Երանի էլիտար վարժարանում խորտ դստերը հուզական բռնության ենթարկելու մեջ։ Արձագանքը հսկայական էր սոցիալական ցանցերում։ Ամբողջ երկրի ծնողները սկսեցին կիսվել նմանատիպ պատմություններով, կասկածի տակ դնել խիստ դաստիարակության հոգեբանական բռնության միջ սահմանները, պահանջել, որ դպրոցները ներդնեն ավելի արդյունավետ պաշտպանության մեխանիզմներ։ Քրիստինեն փորձեց հրապարակավ պաշտպանվել։ Հարցազրույց տվեց մի բլոգի ընդելով, որ իրեն անարդարացիորեն են վերաբերվում, որ ինքը նվիրված մանկավարժ է, վրիժառու նախկին ամուսնու զոհը։ Բայց ապացույցներն անհերքելի էին։ Ձայնագրությունը, ձեռագիր գրությունները, բժշկական եզրակացությունները, բազմաթիվ մարդկանց վկայությունները։ Նրա պաշտպանությունն արագորեն փլուզվեց։ Կրթության նախարարությունը կասեցրեց նրա մասնագիտական լիցենզիան։ Դպրոցները, որտեղ նա նախկինում դասավանդել էր, ներքին քննություններ սկսեցին։ Նրա անունը, որը նախկինում ասոցացվում էր մանկավարժական գերազանցության հետ, դարձավ խնամքի տակ քողարկված բռնության հոմանիշ։ Ամուսնալուծության գործընթացն արագ միակողմանի էր։ Արթուրը բավարար ապացույցներ ուներ երաշխավորելու, որ Քրիստինեն չի ստանա ոչինչ, բացի օրենքով պահանջվողից, դեռ կվճարի բարոյական վնասի փոխհատուցում։ 2 ամսվա ընթացքում ամուսնությունը պաշտոնապես լուծարվեց։ Քրիստինեն տեղափոխվեց Երանից, փորձելով վերակառուցել կյանքը ուշադրության կենտրոնից հեռու, բայց նրա հեղինակության վրայի բիծը մշտական էր։ Մինչ իրավական մեդիա փոթորիկը տեղի էր ունենում, Արթուրն իր ողջ էներգիան կենտրոնացրեց Անիի վրա։ Վաճառեց ընկերության բաժնետոմսերը, պատվիրակեց գործառույթներ, չեղարկեց գործուղումներ, մերժեց հանդիպումներ։ Հասուն կյանքում առաջին անգամ աշխատանքն առաջնահերթություն չէր։ Իր դուստրն էր։ Նրան գրանցեց նոր դպրոցում, փոքր, ջերմ, մասնագիտացված տրավմա ապրած երեխաների համար։ Վարձեց բազմամասնագիտական թիմ, մանկական հոգեբան, ծննդաբան, մանկաբույժ, էրգոթերապտ։ Յուրաքանչյուր մասնագետ աշխատում էր ինտեգրված ձով, օգնելու Անին վերականգնվել։ Վերականգնումը դանդաղ ցավոտ էր։ Անին հաճախակի մղձավանջներ էր տեսնում, արթնանում էր ճչալով, հրաժարվում էր ուտելիքից, պատժվելու վախից։ Շաբաթներ պահանջվեցին, մինչ նա հասկացավ, որ չի պատժվի սխալվելու, լաց լինելու, սով զգալու, երեխա լինելու համար։ Հոգեբանն աշխատեց տրավմայի տեխնիկաներով, օգնեց աղջկան բառերով արտահայտել վախերը, որոնք նախկինում պարզապես զգացողություններ էին մարմնում։ Սննդաբանը ստեղծեց մեղմ սննդակարգ, առանց ճնշման, հարգելով Անի ժամանակը, ուտելիքի հետ առողջ հարաբերություններ վերականգնելու համար։ Արթուրը ներկա էր յուրաքանչյուր փուլում։ Դստերը տանում էր խորհրդատվությունների, մասնակցում ընտանեկան թերապիաիներին, սովորեց ոչ բռնի հաղորդակցման տեխնիկաներ, ուսումնասիրեց մանկական տրավման, կարդաց գրքեր ներկա հայրության մասին։
Բացահայտեց, որ հայր լինելը ռեսուրսներ ապահովելու մասին չէ, այլ հուզականորեն հասանելի լինելու, զգացմունքները վավերացնելու, անվտանգ միջավայր ստեղծելու մասին, որտեղ երեխան կարող է խոցելի լինել առանց վախի։ Տիկին Մարինեն շարունակում էր լինել տան հուզական կամուրջը։ Բայց այժմ նա մենակ չէր։ Արթուրը հանգստյան օրերին նախաճաշ էր պատրաստում, թերապիայից հետո Անին պաղպաղակ ուտելու էր տանում, բազմոցին նրա հետ գրկախառնված ֆիլմեր էր դիտում, քնելուց առաջ հեքիաթներ էր կարդում։ Փոքրիկ ժեստեր, որոնք շատ ընտանիքների համար առօրյա էին, բայց նրանց համար կապի վերականգնում կտոր առ կտոր։ Ամիսները վերածվեցին եղանակների։ Օգոստոսի սառը ձմեռը տեղը զիջեց սեպտեմբերի ծաղկուն գարնանը։ Անին նորից սկսեց ժպտալ։ Ոչ թե այն ստիպված մարած ժպիտով, այլ անկեղծ ժպիտով, որը հասնում էր աչքերին։ Նորից սկսեց նկարել, սկզբում ամաչկ, ոտ, հետո ավելի վստահ։ Նրա նկարները փոխվեցին։ Նախկինում դրանք միշտ դատարկ բնապատկերներ էին կամ մոր դեմքը։ Այժմ դրանք ներառում էին իրեն, հորը տիկին Մարինեին, դպրոցի նոր ընկերներին, Ժանը, որին Արթուրը որդեգրել էր նրան ընկերակցելու համար։ Գաստրիտը բուժվեց դեղորայքով համապատասխան սննդակարգով։ Քաշը աստիճանաբար վերադարձավ սննդաբանի զգույշ հսկողությամբ։ Գիշերային քունը բարելավվեց, քանի որ անվտանգության զգացումը ամրապնդվեց։ Անին դեռ վատ օրեր էր ունենում, պահեր, երբ տրավմայի հիշողությունը վերադառնում էր, բայց այժմ նրա կողքին մեծահասակներ կային նրան ընդունելու, հիշեցնելու, որ նա ապահով է, որ այլս ոչ ոք իրեն չի վնասի։ Նոր դպրոցում նա ծաղկեց։ Ուսուցիչները վերապատրաստված էին տրավմայի մասին տեղեկացված կրթության ոլորտում, գիտեին ճանաչել տառապանքի նշանները, աշխատում էին համբերությամբ բարությամբ։ Անին իսկական ընկերներ ձեռք բերեց, մասնակցեց արվեստի արվեստանոցների, մրցանակ շահեց քաղաքային նկարչական մրցույթում։ Գեղարվեստական տաղանդը, որը Քրիստինեն օգտագործել էր որպես մանիպուլյացիայի գործիք, դարձա ուրախության արտահայտման անկեղծ աղբյուր։ Բացահայտումից 2 տարի անց Արթուրը նայում էր իր 10 տարեկան դստերը տեսնում բոլորովին այլ երեխայի, այն դասարանի անկյունում կծկված աղջկա փոխարեն։ Անին բարձր ծիծաղում էր, վազում այգում, կարծիքներ ուներ, արտահայտում էր զգացմունքներ, ախորժակով ուտում էր, հանգիստ քնում։ Ապաքինման գործընթացը գծային չէր եղել, ունեցել էր հետընթացներ դժվարություններ, բայց փոխակերպումն անհերքելի էր։ Գործարարը նույնպես փոխվեց։ Նա 40%-ով կրճատեց իր աշխատանքային բեռը, պատվիրակեց գործառույթներ, ներդրումներ կատարեց իրավասու գործադիրների մեջ, ստանձնելու այն գործառույթները, որոնք նախկինում կենտրոնացնում էր։ Բացահայտեց, որ ընկերությունը չի փլուզվում առանց իր մշտական ներկայության, որ իրականում ավելի լավ է աշխատում բաշխված կառավարմամբ։ Ավելի շատ ժամանակ ուներ Անիի, իր թվերից աղյուսակներից դուրս ապրելու համար։ Սկսեց հաճախել նմանատիպ իրավիճակներում հայտնված ծնողների աջակցության խմբերի։ Հասկացավ, որ մենակ չէ։ Հարյուրավոր ընտանիքներ կային, որտեղ հուզական բռնությունը տեղի էր ունենում, քողարկված դաստիարակության, կարգապահության, խիստ սիրո տակ։ Զրուցեց ծնողների հետ, որոնք նույնպես կույր էին եղել, որոնք նույնպես վստահել էին սխալ մարդու, որոնք նույնպես մեղքի զգացում էին կրում։ Այս հանդիպումներն օգնեցին նրան ընկալել սեփական ճանապարհը, ներել ինքն իրեն, ցավը վերածել դասի։ Այդ հանդիպումներից մեկի ժամանակ նա ծանոթացավ այլ ծնողների հետ, որոնք հետաքրքրված էին ավելի մեծ բան ստեղծելով։ Շարժում, նախագիծ, միջոց կանխելու, որ այլ երեխաներ անցնեն այն ամենի միջով, ինչի միջով անցել էր Անին։ Միասին նրանք հիմնեցին «Զգոն աչքեր» անունով ՀԿ, որը կենտրոնացած էր ծնողներին, ուսուցիչներին, համայնքներին կրթելու մանկական հուզական բռնության նշանների, առողջ կարգապահության կործանարար վերահսկողության միջ տարբերության, երեխաներին հավատալու կարողության մասին, երբ նրանք, նույնիսկ անուղղակիորեն, օգնություն են խնդրում։ ՀԿ-ն առաջարկում էր անվճար դասախոսություններ դպրոցներում, վերապատրաստումներ մանկավարժների համար, աջակցության խմբեր ընտանիքների համար, կրթական նյութեր գիտակ իր ծնողության մանկական պաշտպանության մասին։ Արթուրը ֆինանսավորեց սկզբնական կառուցվածքը, բայց պնդեց, որ դա լինի կոլեկտիվ աշխատանք, ոչ թե անհատական գործողություն։ Տիկին Մարինեն մասնակցում էր, պատմելով իր փորձը որպես աշխատող, որը փորձել էր զգուշացնել, բայց չէր լսվել։ Անին, երբ 12 տարեկանում իրեն պատրաստ զգաց, ձայնագրեց աուդիոցուցմունք, անանում պատմելով իր պատմությունը, որն օգտագործվում էր դասախոսություններում երեխայի տեսանկյունը ցույց տալու համար։ Ազդեցությունը զգալի էր։ Տասնյակ դպրոցներ վերանայեցին իրենց աշակերտների պաշտպանության արձանագրությունները։
Հարյուրավոր ծնողներ սովորեցին ճանաչել իրենց երեխաների հուզական տառապանքի նշանները։ Բռնության մի քանի դեպքեր բացահայտվեցին կանխվեցին իրազեկման շնորհիվ։ ՀԿ-ն աճեց, մասնաճյուղեր բացեց այլ քաղաքներում, գործընկերություններ ստեղծեց խնամակալության հոգաբարձության մարմինների կրթության նախարարությունների հետ։ Անին մեծացավ։ 15 տարեկանում նա վստահ, ակտիվ, տաղանդավոր դեռահաս էր։ Շարունակում էր թերապևտիկ ուղեկցությունը, ոչ թե որո վհետ հիվանդ էր, այլ որովհետև սովորել էր գնահատել հոգեկան առողջությունը որպես ինքնախնամքի մաս։ Սովորում էր արվեստի դպրոցում, ուզում էր ընդունվել հոգեբանության ֆակուլտետ, երազում էր աշխատել իր նման տրավմաներ ապրած երեխաների հետ։ 18 տարեկանում նա ընդունելության քննություն հանձնեց, առաջին տեղով ընդունվեց ԵՓՀ-ի հոգեբանության ֆակուլտետ։ Տոնակատարության խնջույքին, որը համեստ էր, բայց լի ջերմությամբ կենտրոնի առանձնատանը, որն այժմ իսկական տուն էր, Անին ելույթ ունեցավ, որը բոլոր ներկաներին արցունքներ պատճառեց։ Ես սահմանված չեմ նրանով, ինչ պատահել է ինձ հետ, երբ 8 տարեկան էի։ Ես սահմանված եմ նրանով, թե ինչպես եմ հաղթահարել այն մարդկանցով, որոնք ինձ աջակցել են, իմ հորով, որը ժամանակին արթնացավ, ինձ փրկելու, տիկին Մարինեով, որը երբեք չհանձնվեց իմ հարցում, այն մասնագետներով, որոնք օգնեցին ինձ վերականգնվել։ Այսօր ես գիտեմ, որ կարող եմ օգտագործել այս փորձը, օգնելու այլ երեխաների գտնել իրենց ձայնը, լսելի լինել, իրենց ապահով զգալ։ Սա է այն, ինչ ուզում եմ անել իմ կյանքում։ Արթուրը գրկեց նր. Ան, հուզված, հասկացավ, որ այդ պահն ապացույցն էր, որ քավությունը հնարավոր է։ Որ նույնիսկ այդքան սարսափելի ձախողվելուց հետո հնարավոր է ուղղել ընթացքը, ստանձնել պատասխանատվություն, անխոնջ աշխատել ապաքինման համար։ Դա չէր ջնջում անցյալը, չէր վերացնում այն ցավը, որ Անին զգացել էր, բայց տառապանքը վերածում էր նպատակի։ Տարիներ անց, երբ Անին արդեն ավարտել էր աշխատում էր մանկական տրավմայի մասնագիտացված կլինիկայում, Արթուրին հրավիրեցին դասախոսություն կարդալու կրթության համաժողովում։ Նա բարձրացավ բեմ, 50-ն անց մի մարդ, որը սովորել էր կյանքի ամենադաժան դասերը, պատմեց իր պատմությունն առանց ստիճների։ Խոսեց հաջողությամբ տարված գործարարի մասին, որն անտեսել էր սեփական դստերը։ Կնոջ մասին, որը կատարյալ էր թվում, բայց գիշատիչ էր։ Նշանների մասին, որոնք անտեսել էր։ Տնտեսուհու մասին, որը փորձել էր զգուշացնել, չէր լսվել։ Այն կործանարար պահի մասին, երբ վերջապես տեսավ ճշմարտությունը։ Վերականգնման երկար ճանապարհի մասին։ Այն փոխակերպման մասին, որը տեղի ունեցավ, երբ նա ընտրեց, վերջապես, լինել այն հայրը, որի կարիքն ուներ իր դուստրը։ Վերջնական ուղերձը հնչեց լսարանում։ Մենք չենք կարող սերը փոխանցել ուրիշներին։ Մենք չենք կարող հավատալ, որ փողը, կառուցվածքը կամ իրավասու մասնագետները փոխարինում են ներկայությանը։ Երեխաներին պետք են մեծահասակներ, որոնք ուշադիր են, հասանելի, պատրաստ լսելու նույնիսկ երբ դա անհարմար է։ Նրանք պետք է իմանան, որ իրենց կհավատան, երբ օգնություն խնդրեն, նույնիսկ լուռ։ Եվ մենք, մեծահասակներս, պետք է ունենանք խոնարհություն ընդունելու, երբ սխալվում ենք, քաջություն ուղղելու։ Լսարանը ոտքի կանգնեց, ծափահարելով։ Շատերը լալիս էին։ Դասախոսությունից հետո տասնյակ ծնողներ մոտեցան նրան, կիսվելով իրենց սեփական պատմություններով, խորհուրդ հարցնելով, շնորհակալություն հայտնելով, որ քաջություն է ունեցել հրապարակավ բացահայտելու իր սխալները։ Անին դահլիճի հետում էր, դիտելով հորը։ Նա տեսավ նրան, ժպտաց, նա էլ ժպտացի պատասխան։ Համաձայնության, ներման, փոխադարձ երախտագիտության ժպիտ։ Նրանք միասին անցել էին ցավոտ ճանապարհ, բայց հասել էին մյուս կողմը։ Ոչ թե ամբողջական, ինչպես նախկինում, քանի որ տրավման հետքեր է թողնում, այլ ավելի ուժեղ, ավելի գիտակից, ավելի մարդկային։ Այն աղջիկը, որը մի օր մեկուսացված էր դասարանի անկյունում, սոված ամոթահար, այժմ մասնագետ էր, որն օգնում էր այլ երեխաների գտնել իրենց ձայնը։ Այն հայրը, որը մի օր կուրացած էր փառասիրությունից, սխալ տեղադրված վստահությունից, այժմ մանկական պաշտպանության ներկա հայրության անխոնջ պաշտպան էր։ Եվ տիկին Մարինեն, արդեն թոշակի անցած, բայց միշտ ներկա, դիտում էր ամեն ինչ առաջին շարքից, ձեռքերը միահյուսված սիրտը խաղաղ, իմանալով, որ իր համառությունը, իր այդ աղջկանից չհրաժարվելը, ամբողջ տարբերությունն էր ստեղծել։ Որ նույնիսկ երբ թվում էր, թե ոչ ոք չի լսում, իր խոսքերը սերմեր էին ցանել, որոնք ծլեցին ճիշտ պահին։ Արթուրի Անիի պատմությունը կատարյալ երջանիկ ավարտի մասին չէր, որտեղ ամեն ինչ կախարդական կերպով լուծվում է։ Դա մարտահրավերների բախվող, սխալներ գործող, մասնատված կապերը վերականգնելու կարիք ունեցող ընտանիքների դաժան իրականության մասին էր։
Դա այն մասին էր, որ բռնությունը կարող է տեղի ունենալ ամենաանհավանական վայրերում, իրականացվել այն մարդկանց կողմից, որոնց ամենաքիչն ենք կասկածում, որ դրա դեմ պայքարելու միակ ձը սիրով զգոնության, ուշադիր լսելու նույնիսկ անհարմարության դեպքում գործելու քաջության միջոցով է։ Դա մի հոր մասին էր, որը ցավալիորեն սովորեց, որ ներկա լինելը ոչ թե ժամանակի քանակի, այլ ներկայության որակի մասին է։ Մի աղջկա մասին, որը բացահայտեց, որ իր ձայնը կարող է, որ իր զգացմունքները վավեր են, որ արժանի է բարությամբ խնամվելու։ Մի տնտեսուհու մասին, որը սովորեցրեց, որ խնամքի հարցում պնդելը, նույնիսկ երբ չի գնահատվում, կարող է կյանքեր փրկել։ Եվ մի հասարակության մասին, որը շտապ պետք է դադարի շփոթել վերահսկողությունը, սիրո խստությունը, դաստիարակության, բռնությունը, կարգապահության հետ։ Տարիներ էին անցել այն օգոստոսյան կեսօրից, երբ մի հայր մի քանի րոպե շուտ մտավ դասարան, տեսավ, թե ինչ է կատարվում իր դստեր հետ։ Բայց այդ պահը փոխեց ճակատագրեր, փրկեց մի կյանք, արթնացրեց գիտակցություններ, ստեղծեց շարժումներ։ Ապացուցեց, որ երբեք ուշ չէ տեսնելու, գործելու, նորից սկսելու համար։ Եվ որ ամենամեծ հրաշքը ոչ թե այն է, որ ամեն ինչ կատարյալ լինի, այլ այն, որ նույնիսկ տառապանքից հետո դեռ հնարավոր է վերականգնել սերը, վստահությունը, հույսը։ Սիրելի ունկնդիրներ, հուսով ենք, որ Արթուրի Անիի պատմությունը հուզեց ձեր սրտերը։ Եթե հուզվեցիք, սեղմեք հավանելու կոճակը, բաժանորդագրվեք ալիքին մեկնաբանություններում պատմեք, թե ինչն է ձեզ ամենաշատը տպավորել։ Ամեն օր մենք ներկայացնում ենք այսպիսի հուզիչ պատմություններ, որոնք բացահայտում են մարդկային հոգու ամենախորը կողմերը։ Սպասում ենք ձեզ հաջորդ թողարկմանը։